Ընդմիջում է, ի՞նչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Բարի լույս մեզ շատ սիրելի Շանթին հավատարիմ ամենասիրելի հեռուստադիտողին, ասում են 5 գործընկերը, երկու նորից լավ է, նոր չունենք, բայց ունենք Սուրեն Արուստամյան, բարև Սուրեն, եթերը սկսենք սիրով։ Բարի լույս բոլորին, բարի լույս, մարդիկ արտանալով առավոտ, այն այդ բաժանվում են երկու խմբի, հա, առաջին խումբը միանգամից մտածում է թարմ սուրճի մասին, իսկ երկրորդ խումբը մտածում է վայ ուշացա աշխատանքից։ Այ, տեսնում եք, մենք այդ երկրորդ խմբի մեջ չենք մտնում, մենք չենք ուշացել աշխատանքից եւ սիրով ենք լցնելու այսօր ձեր օրը։ Շատերը վստահ են, որ առավոտյան վաղ հեշտ է արթնանալ երկու դեպքում, երբ երջանիկ ես եւ երբ ծրագրված գործեր չունես։ Մենք երկուսն էլ ունենք եւ երջանիկ ենք եւ ծրագրած գործեր ունենք։ Իհարկե, բայց երկու շաբթի օրերն այդ տեսակ երջանկության հետ չեն են հանդիպում, չէ՞։ Այսօր նոյեմբերի վերջին օրն ավ է, ավարտվեց 2015-ի աշունը, իսկ ռեկորդային խոնավ հոկտեմբերներով եւ իհարկե տաք նոյեմբերով այն ավարտվեց։ Այո, եւ Գագիկ Սուրենյանը ասում է, որ տաք ձմեռը մեզ սպասում, ես հավատում եմ նրա խոսքերին, ամեն դեպքում։ Բայց ձմեռը ավելի գեղեցիկ է, երբ ձյուն է լինում ու մի քիչ ցուրտ է լինում, չես կարծում։ Թող ձյուն լինի, բայց տաք լինի։ Լավանահիտ։ Չմոռանանք հիշեցնել, որ այսօր աշխարի բոլոր երկրներում մարդկանց ավելի քան 50% ուշանալու է աշխատանքից, յուրաքանչյուր մարդ 34 րոպե դժգոհելու է վատ տրամադրությունից ու արդյունավետ օգտագործելու աշխատանքային միայն 3.5 ժամը եւ այդ ամենը իհարկե 2 շաբթի մեղքով։ Նամ բի պանիդելնիկի վզյատի ատմինից։ Եվս մի քանի փաստ ցաներ օրվա համաշխարային համբավ ունեցող 2 շաբթի մասին։ Հոգեբանները կարծում են, որ այսօրվա տրամադրությունը հաղթահարելու գործ լավագույն օգնականը հեռուստացույցն է, որն օգնում է մոռանալ անցած հանգստյան օրերի եւ աշխատանքային տեմպի մեջ նորից մտնելու անհրաժեշտության մասին։ Դե պատկերացրեք, որ այդ հեռուստացույցով մի հատ է շանթ հեռուստանկերություն է միացրել, վը, արդեն լավ տրամադրությունն է ապահովված, հատկապես առավոտը շանթում հաղորդումով։ Շատ համեստ ենք կարևորը, երկու շաբթին ուրախ դարձնելու գործողությունների թվում երկրորդ հորիզոնականը զբաղեցնում են սիրելիները, երրորդ տեղում համացանցային գնումները։ Չորրորդ հորիզոնականը զբաղ ծնում է շոկոլադը, առավոտյան սուրճը, իսկ 5-րդ տեղում է արցակուրտի պլանավորումը, երբ էլ դա լինի հաջորդ տարի թե առաջիկա շաբաթվա ընթացքում։ Որտեղ է շոկոլադը, Սուրեն։ Շոկոլադը չգիտեմ, բայց հանգստի մասին արդեն իսկ մտածում ես դու երևի։ Այո, դե ինչ մեր կողմից առաջարկում ենք եւս մեկ արդյունավետ տարբերակ՝ լավ երաժշտություն, որը կարծում եմ կօգնի մոռանալ օրացույցի մասին եւ կհիշեցնի, որ կյանքը հիանալի է։ Հիանալի Արտուր Մեսչյանն էր մեր եթերում, իսկապես իմաստավորենք մեր կյանքի ամեն մի վայրկյանը։ Ամենադժվարին պահերին ուղղակի հարկավոր է հիշել, որ ոչ ոք մեր անհաջողությունների մասին չի հիշելու 100 տարի անց եւ շատ ավելի լավ ու հեշտ կլինի դրանց հումորով վերաբերվելը։ Իհարկե, դիմենք այդ գործում մեծ վարպետ Մարկ Տվենի թևավոր մտքերին։ Առաջինը, հիշենք, որ իդեալական կյանքը բաղկացած է լավ ընկերներից, սիրված գրքերից ու քնած խղճից։ Այդ քնած խղճը լավ է ասված, չի կարելի հավատալ աչքերին, եթե երևակայությունը մշուշի մեջ է։
Այո, հիմարություն գործելու իրավունքը անհատականության ազատ զարգացման երաշխիքներից մեկն է։ Շատ լավն էր։ Հնագույն իմաստությունն ասում է, երեխաներն ու հիմարները միշտ ճիշտ են ասում։ Այստեղից հետևություն մեծահասակներն ու խելացիները երբեք մինչև վերջ չեն անկեղծանում, մի հավատացեք։ Այո, երբ գումար է պետ, գնացեք օտարների մոտ, երբ խորհրդի կարիք ունեք, ընկերների մոտ, իսկ երբ ոչինչ հարկավոր չէ, գնացեք հարազատների մոտ։ Հասավոր կար ճշմարտություն։ Իհարկե, կնճիռները պետք է միայն ընդգծեն դեմքի այն հատվածները, որտեղ ժպիտ է պետք։ Այո։ Դե, սա այդքան էլ չէի ասի, մեր կնճիռները տարբեր հատվածներ են ընդգծում, բայց ասում են կնճիռները իմաստության նշան են։ Ուրախանանք, այսինքն, ի սպիտակ մազերը։ Մի հատ նայիր իմ կնճիռներին։ Չէ, լավ, դու դեռ քեզ շուտ ես, Սուրեն ջան։ Անդրադառնանք աշխարհի լուրերին, արցակուրտների մասին ամենամյա հետազոտության ընթացքում ուսումնասիրվել են 26 երկրների մոտ 10,000 աշխատողներ եւ պարզվել է, որ աշխարհի միջին արցակուրտը տարվա ընթացքում 25 օր է տևում։ Թեպետ գրեթե բոլոր երկրներում աշխատողները գերադասում են հանգստանալ միայն 20 օր։ Ինձ թվում է մենք չենք սիրում հանգստանալ, մենք սիրում ենք հավերժ աշխատել։ Այո, մենք աշխատանքի մեջ ենք ավելի շատ հանգստանում, իսկ ամենաշատ հանգստացող երկրները նախկինի պես եվրոպականներն են՝ Գերմանիա, Ֆրանսիա, Իսպանիա, Ֆինլանդիա, որտեղ սահմանված է տարեկան 30 օր արցակուրտ։ Բնականաբար չենք էլ կասկածում, վճարվող արցակուրտն ԱՄՆ-ում 15 օր է, սակայն ամերիկացիների ճնշող մեծամասնությունը արցակուրտի 12-րդ օրն արդեն աշխատավայրում է լինում, ինչու ուզում ենք ստամ մենք պարտաճանաչենք 3 օր շուտ ենք եկել։ Դե գա այդ մի 5 օր շուտ։ Այ հաջորդ անգամ ինձ թվում է իրենք քեզ կհարցնեն, քեզ կդիմեն այդ հարցում, խորուրդ։ Սահմանված 15 օրվա փոխարեն հարավային Կորեայում գերադասում են հանգստանալ տարեկան 6 օր, բայց հարցումը ցույց է տալիս, որ այդ երկրի աշխատողների 57%-ը դժգոհում է հանգստի պակասից, մյուսները գոհ են կյանքի նման տեմպերից, Անահիտ։ Գոհ են, բայց էլի 6 օրը մերոնքական են, Սուրեն ջան։ Առողջ ապրելակերպի ուրախ խորհուրդներ։ Լողափնյա հանգստի համար սլացիկ կազմված ձեռք բերելու միակ ամենահուսալի տարբերակը դեպի հարավոտքով ճանապարհ ընկնելն է։ Այո, բեռնաթափման օրերի հաջողության գլխավոր երաշխիքը բոլոր խնդիրները գոնե 1 օրով դեննետելն է։ Այո, մտածում ես այդ ուղղությամբ եւ մոռանում ես մնացած խնդիրների մասին։ Երիտասարդության մասին. Մեր մոլորակում այսօր ապրում է 1.8 միլիարդ 10-ից 24 տարեկան մարդ։ Միացյալ ազգերի կազմակերպությունը տարիքային հենց այդ խումբն է կոչում երիտասարդություն։ Իսկ մեզ մոտ մարդ կարող է իրեն պարզապես հոգով զգալ երիտասարդ եւ այդպես էլ։ Բայց պատկերացնում ես, մենք արդեն այդ 1.8 միլիարդի մեջ չենք մտնում։ Դուրս ենք եկել, լավ, ես դեռ մի տարի ինչ դուրս եմ եկել։ Ես բավականին շատ։ Միջակայությունը փաստում է, որ դեռևս երբեք աշխարհում այդքան երիտասարդություն չի եղել։ Որոշ երկրների համար դա հաջողության գրավական է, մյուսների դեպքում մեծ խնդիր։ Այո, երիտասարդների գրեթե 90%-ն ապրում է զարգացող երկրներում՝ Աֆրիկայում եւ Լատինական Ամերիկայում։ Միայն Հնդկաստանում բնակվում են 350 միլիոն երիտասարդներ, 100 միլիոնով ավելի, քան հարևան Չինաստանում։ Դե Չինաստանում եք համարդ ապրում չկապրի երիտասարդը։ Հետո այնտեղ բոլորը երիտասարդի արտակին ունեն։ Չես հասկանա, այո։ Կան նաև երկրներ, որոնց բնակչության 50%-ը կազմում են 18-ը չվոլորած պատանիներ ու աղջիկներ, նման երկրների թվում Աֆղանստանը, Չադը, Նիգերը եւ Ուգանդան։ Հայաստանը նույնպես էլի չկա։ Ես գիտես մտածում եմ այս տարի գնամ Ուգանդա հանգստանալու։ Հա, 18 տարեկաններն են քեզ դուր գալիս, Սուրեն։ Ըստ կանխատեսումների 21-րդ դարի 2-րդ կեսից մեր մոլորակի բնակիչների մոտ 50%-ը կազմելու են մինչև 30 տարեկան երիտասարդները։ Մասնագետները հուշում են, որ կայուն քաշը երիտասարդության պահպանման գլխավոր նախապայմանն է։ Իսկ գիտես, որ հայ երիտասարդներին ավելի շատ ոչ թե այս պահին մենք պետք է ներկայացնենք վիճակագրական տվյալներ կամ դրանց մասին տեղեկություն, այլ մեր տեսանյութը, որը հատուկ պատրաստված է մատնանշելու հայ երիտասարդներին։ Շատ հետաքրքիր է, Սուրեն, դիտենք տեսանդ։ But what did you do? What did you say? Did you walk or did you run away? Կյանք կամ մեր ձեռքերով փչվող կախարդական փուչիկ, երբ հնարավորությունը ոչ թե մեկն է, այլ մի քանիսը, չգիտես, մեկը բռնես թե մյուսը, բայց պիտի հասցնես, քանի երիտասարդ ես։ Մինչև 30 տարեկան ինչ պետք է հասնեմ, անեմ 5 բան։ Ինեմ Փարիզում, Լուվր գնայի, Լաս Վեգաս, պարաշուտով թռնեի, Հայաստանի բոլոր եկեղեցիները, թեկուզ փոքր մատուռները,
Բոլորը այցելել։ Պարային կենտրոն բացեմ մանկատների երեխաների համար։ Կարողանամ լավ տուն առնեմ ուրիշ երկրում։ Պուտինի հետ հանդիպել միան։ Գերազանց ավարտել, հետո աշխատանք իմ մասնագիտությամբ, գտնեմ իմ կյանքի կեսին։ Միգուցե ընտանիք կազմել։ Հանդիպեմ մի հատ ինձ մարդու, որ մեծ ու փոխադարձ սիրով ինձ կսիրի։ Դա կարիերան է։ Շատ բան կամ, որ ուզում եմ հասնեմ։ Այս Հայաստանս մի քիչ լավ զգա։ Շատ կուզենայի փոխփոխություններ անեի։ Լավ սերունդ դա ապահովել ապագայի համար։ Ու ամեն ինչ հասցրեմ կյանքում անեմ։ Երբ օրն ու գումարը չեն հերիքում ու երբ հավատարին մեկին ես փնտրում, պարզ եւ նույնքան պատճառաբանված են երիտասարդների մտահոգությունները, ձախողած քննություն, անպատասխան սեր, արդյունքում հիասթափություն կյանքից, բուհից, մարդկանցից։ Դե ամենը շատ իմ ուսումն է, այն հետաքրքրում, մտահոգում, որ ամեն ինչ գերազանց լինի, էլի։ Իմ ապագան։ Ուսումը։ Աշխատանքի բացակայություն, երևի թե։ Մտահոգում է, որ մարդիկ լավ չեն ապրում։ Մարդիկ, որոնք դեմ են ամեն ինչին ու իրենց դեմ կարծիքներով փորձում են խանգարել ուրիշների կյանքը։ Դե մտահոգում եմ մամայից հեռու եմ։ Այդ տակուզը մամա մոտս լինի։ Երիտասարդներ են մտահոգում։ Երկրի վիճակը, ժողովրդի վիճակը։ Երիտասարդության ցուցադրական լինելը։ Կուզնայի լինեին այնպեսին, ինչպեսին որ իրանք են ուզում, ոչ թե ինչպեսին որ ուզում է շրջապատը իրեն տեսնի։ Ցույց են տալի են, ինչ ունեն նրանց հայրերը երևի, քան հենց իրանք ապրում են իրենց հայրերի փողով, չեն ուզում կայանան, որտեվ չեն գիտակցում, որ մեր երկիրը նրանք են պահելու։ Դպրոցում եւ բուհում մեզ գնահատում են բալերով ու սանդղակներով, ընտանիք, ընկերներ, գումար, սեր։ Ոգ թե ուշ սրանքել են հայտնվում արդեն մեր կառուցած սանդղակում։ Ընտանիք, ընկերներ, աշխատանք։ Ընկերներ, սեր, աշխատանք, փող։ Սերը չեմ հաշվում։ Սերը բոլորի մեջ։ Առաջինը ընտանիք, միանշանակ, երեխաներ, փող, հետո ընկերներ։ Ու երևի աշխատանք, լավ աշխատանք, լավ։ Նորմալ աշխատանք գտնել առաջին հերթին։ Ընտանիք կազմել։ Ունենալ աշխարհի ամենաձանձրալի աշխատանքը եւ լինել աշխարհի ամենաձանձրալի մարդը։ Շրջապատի ու որ ամենավատն է ինքդ քեզ համար։ Ինչպիսին էլ որ լինես 60-ում, մեղադրիր քեզ երբ 20 կամ 30 տարեկան էիր։ Ցանկանայի Հայաստանում տեսնել իմ ապագան, ավելի բարորոքով, ավելի լավ Հայաստանում։ Ուզում Հայաստանում ունեմ, Երևանը սիրում եմ ես։ Հայաստանում նաև իդեալական եմ պատկերացնում։ Թորների հետ։ Հայ ընտանիքով Ռուսաստանում։ Տարբերակ լինի դրսում ապրելու, ինչը եւ ոչ, եթե իմանաս քո ընտանիք համար այնտեղ ավելի լավ կլինի։ Եթե ստե գտնեմ այն աշխատակ, որը ինձ բավարարի գումարով եւ այլն, ստե։ Բաբական տերն միայն Հայաստանում, իմ ընտանիքը տեսնում շատ լավ բարեկեցիկ վիճակում ապրելով, ծերուցրուսը երջանիկ ու խաղ երևի։ Ինչքանը որ վատ լինի մեր երկրի վիճակը, չեմ պատրաստվում լքեմ այն։ Հուսով եմ ստեղ, ոչ թե դրսում, նախ եւ առաջ։ Հուսով եմ ամեն ինչ լավ կլինի։ Ամենաառաջինը հենց դա ինձանից է կախված։ Ասում են, երիտասարդ ժամանակ սովորում ես, ծերանալիս հասկանում, բայց չգրված օրենքով այնինչ արդեն հասկանում են տարեցները, երիտասարդների համար ոչ միշտ է ընդունելի։ Շատ ավանդապաշտ են, այդ չափից դուս ավանդապաշտությունը չեմ սիրում մեծ ասակների մեջ։ Երևի անտարբերությունը։ Գրեհկությունը երևի, որ շատ եմ հանդիպում մեծերի շրջանում, որ երիտասարդությունը գոնե մի քիչ պահպանում։ Որ նրանք ավելի շատ ողոքում են, քան աշխատում են ու իրանք շատ ավելի շատ իրանք շահի համար են ինչ որ բաներ անում։ Շատերը ասում են երիտասարդները սենց, բայց շատ հաճախ ես մեծերի կողմից եմ հանդիպում նման բան, որ ամեն անգամ փորձում են ինչ որ մեկի կյանքը քննարկել ու փորձում են այդ ինչ որ ներխուժել ուրիշի կյանքի մեջ, որ շատ խստություն է չէ՞։ Անդուրը մեծերի մեջ էլի որ շատ որ բոլորին թվում է, թե դու չես կարող հասնել ամեն ինչ անել։ Խանգարում են ուրիշներին։ Որ ասում են, այս սերունդը սերուն չի ու իրանք սխալ բաներ են անում դրանից հետո։ Մեծերի մեջ ամեն ինչը սիրում ու հարգում են, այս բան չկա, որ չենք սիրում։ Շատ լավ երիտասարդներ ունենք։ Իրանք մաղթում են, որ շատ խելք ունենան եւ կարողանան պայքարեն իրենց իրավունքների համար։ Հայաստանում ապրեն ամենակարևորը։ Մեր երիտասարդները հասկանան, որ Հայաստանը իրանք հայրենիքն է ու պայքարեն հայրենիքում լավ ապրելու համար։ Բոլորին հաջողություն, երջանկություն։ Ուղղակի համբերություն, որ դիմանան այս կյանքին։ Անձնական երջանկություն։ Մի քիչ խելք։ Դեդ կան ընթացքում գա ոչինչ։ Ինչքան հնարավոր է սիրեն իրար։ Աչի հերթին խաղաղություն լինի, այսպես ոչ մի վատ բան չլինի իրանք։ Հասնի դաս նպատակներին։ Երիտասարդները մեր ապագան են, մեր կյանքն են։
մեր ինչ ասեմ, մեր շունչն են, որ իրանք չեն, մենք չենք կարողանա շնչել։ Հավաքել ոչ թե թանկ իրեր, այլ հիշողություններ, տարվա մեջ ընթերցել գոնե 10 լավ գիրք ու վերջապես դադարել համեմատվել ուրիշ մեկի հետ ու սկսել սեփական, թեկուզ բարդ ճանապարհը։ Սրանք պարզապես մեծերի խորհուրդներ չեն, այլ մարդկանց, որոնք մի ժամանակ 20 տարեկան են եղել։ Ներիմովսիսյան, Արթուր Մկրտչյան, Արավոտը, Շանթում։ Հետաքրքիր է, որ մեծերն ավելի բարությամբ էին լծված, իսկ երիտասարդները ինչ կուտակված բան կար մեծերի վերաբերյալ։ Տեսնես այն այդ, որ մենք էլ մեծանանք, այդպես ենք լինելու, հա, այն ինչպես նկարագրեցին երիտասարդները մեծերին։ Ինձ թվում է, այո։ Ոչինչ էլ չի փոխում Սուրենջան։ Լավ, առողջապահության համաշխարհային կազմակերպությունը վստահեցնում է, որ երիտասարդությունն ամենավատ ծնվող տարիքային խումբն է։ Այո, fast food-եր, chips-եր, ինչպիսին ես եմ, բայց Սուրեն արդեն երիտասարդ չէ, Սուրեն։ Չէ, ես հիմա արդեն փորձում երեխայիս արգելել նման ուտելիքներից։ Իսկ հոգեբանները հիշեցնում են, որ դա միակ սոցիալական խումբն է, որին հասարակությունը շատ հեշտ ներում է բոլոր սխալները, քանի որ երիտասարդությունը փորձարկումների տարիք է։ Մենք տեսնանութից հենց դա էլ հասկացանք, ինչ էլ անենք, մեզ կներեն։ Դե ի՞նչ երիտասարդ լինեք դուք, թե տարեց, գովազդ է ձեզ համար, Սուրենը բերեց։ Գովազդ։ Նորից բարելույս երելի հեռուստադիտողներ, այս պահին հիշենք մեր հաղորդման հովանավորին։ Այո, մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ ձեզ սպասում են հաճելի անակնկալներ եւ զանազան ակցիաների տեսքով իհարկե։ Այցելեք Դելտա Կլինիկ եւ կատարեք բոլոր օրգան համակարգերի համակարգչային ստուգում, 4D սոնոգրաֆիա, սրտի էխոկարդիոգրամա, վանաձև գեղձի եւ ճիճվակրության հետազոտություն, այդ ամենն իհարկե զեղչված գներով։ Դելտա Կլինիկը կօգնի ձեզ պահպանել ու վերականգնել առողջությունը։ Զանգարեք 500-560 եւ բուժվեք։ Գիտեք, օրինակ կանաչ թե շատ մասնագետներ դասում են բնական հակաբիոտիկների շարքին։ Դրանում կան հզոր հակաօքսիդանտներ, որոնք ամրացնում են իմունային համակարգը եւ իհարկե պայքարում են օրգանիզմում առկա վիրուսների դեմ։ Դե ի՞նչ, ի՞նչ մենք կմպենք կանաչ թե։ Նայեմ, մի հարեցնում եք, գիտես։ Ահա, այո։ Մինչ ես կմպեմ կանաչ թե, մենք կդիտենք օրվա դեղատոմսեջը։ Շատ լավ, փորձենք։ Բարի լույս մեր օրերում, յուրաքանչյուր 20-րդ երեխայի մոտ ախտորոշվում է սկոլիոզ, ինչի այն հիվանդություն, թե սխալ կենսակերպի հետևանք եւ ինչ է պետք անել։ Պարզենք կինեզիոլոգ Գագիկ Մկրտչյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նախ մեզ կներկայացնեք, թե հիմնականում որ տարիքային փուլում է ձևավորվում սկոլիոզը եւ ինչ է այն իրենից ներկայացնում առհասարակ։ Ուրեմն սկոլիոզը նախ եւ առաջ ասեմ, որ կարող է լինել բնածին եւ ձեռքբերովի, այդիսկ պատճառով տարիքային այդպիսի մի этап չկա, որ ասել այի կոնկրետ այս этаպից կարող է ձևավորվել։ Բնածինի ժամանակ բնականաբար ներարգանդային կյանքից սկսած արդեն իսկ ձևավորվում է եւ երեխան ծնվում է այս կամ այն անոմալիկ փոփոխության ողնաշարի կամ ողի մարմնի կամ աճառային սկավառակի հետ կապված։ Իսկ ձեռբերովին դա արդեն տարիքի աճին հետ մեկտեղ ձևավորվող սկոլիոզն է, դա կարող է ունենալ տարբեր պատճառներ, նույն ասենք ոտքի կարճությունը, հարթաթաթությունը, կարող է պատճառ հանդիսանալ դպրոցական սխալ նստարանը կամ ծանր պայուսակը երկարատև մեկուսով կրելիս, հա, հարկադրական դիրքեր այստեղ շատ կարևոր են, նույն տրավմաների դեպքում այրվածների, տարբեր տեսակի վիրահատությունների կամ ինֆեկցիոն հիվանդությունների հետևանքով որպես այդպիսին։ Իսկ ինչպես է արտահայտվում։ Արտահայտման ձևը ինքը ողնաշարի դեֆորմացիան է, այսինքն թեքումը, ողնաշարը կարող է թեքվել կողք միակողմանի ժամանակ այն համարվում է CA ձև, իսկ երկկողմանի թեքման ժամանակ SA ձև, այսինքն ողնաշարը կարող է ընդունել թեքում եւ աջ եւ ձախ կողմերը միաժամանակ։ Այս պարագայում բացի հիմնական թեքումը տեղի ունենում նաեւ ողի մարմնի պտույտ իր առանցքի շուրջ, այսինքն ձևավորում է ռոտացիան կողոսկրային, քանի որ կողոսկրերը կպած են ողի մարմիններից կրծքային բաժնում, այս դեֆորմացիան թիակներով է արտահայտվում ավելի շատ եւ թիակային սապատ, թիակային կուզ է համարվում, ինչպես նաեւ առաջնային հատվածից կրծքավանդակում, երբ որ դիտարկում ենք, զննում են կատարում, խաչաձև հակառակ կողմի կողոսկրերն են առաջ ցծված լինում, եւ ինչպես նաեւ թեքման հաշվին կարող է զարգանալ կոնքի թեքում, սա իր հերթին, եթե պացիենտի մոտ ոտքի կարճության հետևանքով չի զարգացած սկոլիոզը, առաջացնում է արդեն թվացյալ ոտքի կարճացում,
Այսինքն մի ոդկը բարձրանում է վեր եւ անձը սկսում է թեթևակի կաղքայլել նախնական էտապում, կոմպենսացնելով ցնցումները ողնաշարին վրա հասնող։ Երբ այդ ցնցումները ձևավորվում են, արդեն առաջանում է հաճարային սկավառակի մաշման պրոցես, ինչի հաշվին նաև կարող են ձևավորել ցավային սիմպտոմատիկա, ու սկսած գոտկային հատվածից տարածվելով մինչև պարանոցային հատված։ Իսկ այնպես, որպես օրենք, սկոլիոզի ժամանակ ցավային երևույթներ չեն ունենում։ Սկոլիոզն առհասարակ ասեմ, որ այսքան բացի էսթետիկ տհաճությունից այն ուրիշ տհաճություն չի պատճառում։ Միանշանակ պատճառում է, եթե չի կանխարգելվում հետագա բարդացումը, որովհետև մենք գործ ենք ունենում սկոլիոզի աշճանների հետ։ Ունենք 4 ստադիայի սկոլիոզ, նայած թե որ էտապում, քանի տարեկան է պացիենտը, երբ է հայտնաբերվել, ինչ զարգացման պատճառ ունի բնածին թե ձեռքբերովի, հա, արդեն ըստ այդմ նոր կարելի է ենթադրել բարդություններ կլինեն թե չեն լինի։ Ինչ հետևանքների կարող է բերել բացի թողի վիճակը։ Բացի թողի վիճակը կարող է առաջ բերել ոչ միայն ողնաշարի ցավեր կամ էսթետիկ տգեղության պատճառ դառնալ, այլ նաև ներքին օրգանների ձևափոխության հետևանքով ախտահարեն եւ առաջացնեն որպես երկրորդական հիվանդություններ։ Նույն շնչառական համակարգով, օրինակ թոքերի էքսկուրսիայի խանգարման հաշվին, կարող է առաջանալ նաև նստվածքային մնացորդային օդ, ինչը հետագայում կարող է պատճառ հանդիսանալ թոքային տարբեր հիվանդությունների, կամ թույլ թթվածնի քանակի ներհոսքը կարող է պատճառ հանդիսանալ գլխացավային դրսևորումների կամ անձի շուտ հոգնածությանը։ Մասնավորապես աղջիկների մոտ կարող է այն պատճառ հանդիսանալ հղիության ընթացքում, որովհետև կախված սկալյոզի էտապից հղիության ընթացքում ծանրաբեռնված ողնաշարը ավելի արագ է սկսում դեֆորմանալ եւ նյարդարմատների սեղման հետևանքով ցավի սուր սիմպտոմատիկ դրսևորումը կարող է պատճառ հանդիսանալ անհիմն վիժման։ Տղաների մոտ կարող է նաև պատճառ հանդիսանալ միզասեռական համակարգի ֆունկցիոնալ խանգարումների, իսկ սիրտանոթային համակարգի կողմից դեֆորմատիվ սկալյոզը, ինչ որ ռոտացիայի հետևանքով առաջացած է, սեղմելով կրծքավանդակին, չի թողնում, որ սրտամկանի կծկողականությունը լիարժեք տեղի ունենա եւ առաջացում է սրտանոթային համակարգի բարդություններ։ Իսկ ինչ հաճախականությամբ է պետք հետազոտվել։ Հետազոտությունը, եթե անձի մոտ վախ կանխարգելված էր, ցանկալի է իրականացնել ամենաուշը գոնե 6 ամիսը 1, որովհետեւ բուժման մեջ գտնվող սկոլիոզիկ հիվանդը պարբերաբար կատարում է բուժման պրոցեդուրաներ անգամ տանը, որտեղ բուժումները չի ավարտվում միայն բժշկի կաբինետում, այլ նաեւ շարունակական ընթացք է ունենում տնային պայմանում, դա ընդունենք բուժական ֆիզկուլտուրայի միջոցով։ Վերջին շրջանում բուժման կոնսերվատիվ մեթոդներին, օրինակ նախքին կինեզոթերապիային, բուժական ֆիզկուլտուրային լոգինգում արվել է մեկ այլ մեթոդ, դա պլազմա լիֆտինգն է կամ օրթոպլազման, ինչի հետևանքով սնուցելով համապատասխան նյարդախմբերը, մկանախմբերը, ձևավորում ենք թույլ տոնուսավորում ունեցող մկաններին, նպաստելով սկոլիոզի անկյան ուղմանը։ Եվ չմոռանամ ավելացնել, որ Դելտա կլինիկա այդ իսկ պատճառով հայտարարում է ակցիա՝ ողնաշարի անվճար հետազոտություն, ինչին կարող են մասնակցել բոլոր ցանկացողները առանց տարիքային սահմանափակման, նախապես գրանցվելով։ Շնորհակալություն, այսպիսով պատմի թողեք հնարավորությունը վերը թվարկած բարդություններից խուսափելու համար, իսկ մենք նոր դեղատոմսերով դեռ անպայման կմիանանք։Առողջ եղեք, առողջ պահպանեք ողնաշար, ինչպես նշեցինք այսօր աշնան վերջին օրն է, տեսնենք թե ինչ եղանակ է մեզ սպասում այսօր։ Եվ ինչպես խոստացել ենք, ինձ ցում է լինելու է տաք օր ու տաք ձմեռ։ Միանանք Մարիին, բարի լույս Մարի։ Բարի առավոտ։ Մարի, վաղն արդեն ձմեռ է, ինչ է խոստանում աշնան վերջին օրը մեզ։ Մենք աշունը ճանապարհում ենք բավականին տաք եղանակային պայմաններով։ Եվ ջերմաստիճանը բարձրանում է 2-ից 3 աստիճանով։ Ապրես Մարի ջան, շատ լավ է։ Ես չէի պատրաստում վերարկուս անել արդեն։ Դե խնդրեմ, լսենք օրվա եղանակը։ Շնորհակալ եմ։ Հանրապետության տարածքն այսօր կգտնվի անտիցիկլոնային դաշտի ազդեցության գոտում։ Ամենուրեք սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյանը 2-ից 5 մետր վարկյանում, իսկ օդի ջերմաստիճանն այսօր ցերեկը կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Արցախում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Ստեփանակերտում գիշերը կգրանցվի 4, ցերեկը մինչև 10 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում, Մեղրիում գիշերը կգրանցվի 5, ցերեկը 14, Կապանում գիշերը 4, ցերեկը 12, Գորիսում գիշերը 2, ցերեկը մինչև 10 աստիճան տաքություն։ Վայոց ձորի մարզում, Ջերմուկում գիշերը կգրանցվի 4 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 6 աստիճան տաքություն, Եղեգնաձոր քաղաքում գիշերը 1, ցերեկը մինչև 11 աստիճան տաքություն։
Գեղարքունիքի մարզում Մարտունիում գիշերը կգրանցվի 2 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 7 աստիճան տաքություն, Գավառում գիշերը 5 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 7 աստիճան տաքություն, Սևանում գիշերը 2 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 6 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզում Հրազդան քաղաքում գիշերը կգրանցվի 4 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 9 աստիճան տաքություն, Աբովյանում 0-ից մինչև 10 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Արարատի մարզում Արարատ քաղաքում գիշերը կգրանցվի 0 ցերեկը մինչև 10 աստիճան տաքություն, Արտաշատ քաղաքում գիշերը 1 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 9 աստիճան տաքություն։ Արմավիրի մարզում Արմավիր քաղաքում գիշերը կգրանցվի 2 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 10 աստիճան տաքություն, Վաղաշապատում գիշերը 1 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 9 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում Աշտարակ քաղաքում գիշերը կգրանցվի 0 ցերեկը մինչև 10 աստիճան տաքություն, Ապարանում գիշերը 5 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն։ Տավուշի մարզում Իջևանում գիշերը կգրանցվի 2 ցերեկը մինչև 10 աստիճան տաքություն, Դիլիջանում գիշերը 4 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 12 աստիճան տաքություն։ Լոռու մարզում Վանաձոր քաղաքում գիշերը կգրանցվի 2 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն, Տաշիրում գիշերը 5 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 6 աստիճան տաքություն։ Շիրակի մարզում Գյումրիում գիշերը կգրանցվի 4 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 10 աստիճան տաքություն, Աշոտքում գիշերը 3 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 5 աստիճան տաքություն։ Անդրադառնանք մայրաքաղաքին։ Երևանում այսօր նույնպես սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյանը 2-ից 5 մետր վարկյան արագությամբ։ Մթնոլորտային ճնշումը 672 մմ սնդիկիսյունը, իսկ օդի հարաբերական խոնավությունն այսօր ցերեկը կլինի 45%։ Օդի ջերմաստիճանը Շենգավիթում եւ կենտրոնում գիշերը կգրանցվի 1 ցերեկը մինչև 12 աստիճան տաքություն, Ավանում գիշերը 1 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 10 աստիճան տաքություն։ Դե ինչ եղանակային կանխատեսումների մասին այսօր այսքանը, ձեզ մաղթում եմ հաճելի աշխատանքային շաբաթ։ Շնորհակալություն Մարի, քեզ նույնպես մաղթում ենք հաճելի ձմեր, քանի որ արդեն պարզվեց, որ տաքելին է։ Իսկ մենք շարունակենք։ Այո, եւ նշենք, որ նոյեմբերի 30-ն Անահիտ աշխարհում նշվում է տնային կենթանիների համաշխարհային օրը, պատկերացնում ես։ Դրա համար մեր հաջորդ նորույթն է կենթանիների։ Եթե ես տնային կենթանի պահեի, ես հիմա իր համար գեղեցիկ sense փոքրիկ տորտ կպատրաստեի, հա, ու փորձենք միասին։ Ես կազմակերպեի տուն, բրավո Սուրեն։ Դե տնային կենթանիների համար միշտ պետք է տոն կազմակերպել, քանի որ նրանք էլ մեզ համար են տոն կազմակերպում։ Էդ չունի դրա համար է ասում Արգելը, որ ստատուհելու ունենաշ, տեսնեմ երբ էր հասցնելու, մի երեխայի ծախս գնալու էր։ Բևեռային արջերը քթերով են միմյանց ողջունում։ Ինչ հետաքրքիր է, իսկ ոչխարները կարողանում են հասկանալ դեմքի արտահայտությունն ու դիմագծերը եւ հատկապես շատ են սիրում ժպիտը։ Ագրավները սիրում են կատակներ անել իրար հետ։ Նորածին պանդաները կշռում են այնքան, որքան մեկ բաժակ թե է, իսկ փղերը կնչիտով հպվում են միմյանց ի նշան սիրո։ Ինչքան գեղեցիկ է։ Մեղուները միմյանց հետ հաղորդակցում են պարի միջոցով։ Սկյուրիկները սովորաբար որթեգրում են իրենց ցեղակիցների որփացած ձագերին։ Տեսնում ես ինչ բարի են, օրինակ վերցրեք, հարգելի մարդիկ, երբեմն կենթանիներ շատ ավելի բարի են, քան դուք։ Իհարկե, երբ ծովախեց գետինը կորցնում է աչքը, դրա փոխարեն նորն է աճում։ Ես նաև գիտեմ, երբ մողեսի փոճը կտրվում է, նորն է աճում։ Դա ես փորձված եմ։ Այսինքն ծովախեց գետին հանգիստ կարող ես ասել աչքիդ վերևը ունք կա։ Էլի աչքը կաճի։ Դե ինչ արու կապիկները, ինչպես տղամարդիկ ճախատանում են, բավարարում ենք կապկից, այդքան էլ հեռու չեք, հարգելի տղամարդիկ։ Մոծակներին կրկնակի ավելի ձգում է կապույտը, քան մյուս բոլոր գույները։ Դաստոն դալտոնիկ չեն մոծակները։ Պաստորեն, դա էլ պարզեցինք։ Իսկ էկզոտիկ։ Այո, էկզոտիկ կենթանիների մասին կպատմի մեր այսօրվա մոլորակի շուրջը էջը, որը կարծում եմ առավել հետաքրքիր է լինելու։ Գնացինք մոլորակի շուրջ։ Էկզոտիկ արտասովոր հետաքրքիր ու հազվադեպ ամենազարմանալի կենդանատեսակների մասին հաջորդիվ։ Օվկիանոսի մինչև 800 մետր խորություններում է ապրում արտասովոր տեսքով այս արարածը՝ մուգ կարմիր մարմին, սուր ծակող փշեր, արտասովոր աչքեր, որոնց շնորհիվ էլ ստացել է դժոխային վամպիր անունը։ Տարբեր մասնագետներ նրանց դասում են ութոտնուկների ընտանիքին, բայց ըստ էության վամպիրը երկու տեսակներից էլ տարբերվում է իր թիկնոցի տակ առկա ողնաշարով։
Դժոխային վամպիրը աշխարի ամենամեծ աչքերով ջրային կենդանին է։ Բնությունը հոգ է տարել, որ այս փափկամարմինը կարողանա նման խորություններում կլանել արևի լույսը։ Նա սնվում է ջրի մուրներով կամ կեր դարձած ձկների մնացորդներով։ Պաշտպանական համակարգը ևս արտասովոր է, թանաքանման հեղուկ է արտազատում, ուրացնելով թշնամուն ու շեղելով նրա ուշադրությունը։ Նրանց հաճախ անվանում են գեղեցիկ կապիկ, տգեղ քթով։ Երկարակից տեսակի կապիկների բավականին մեծ քիթը օգնում է խորը շունչ վերցնել, արձակել հնչյուն ձայներ ծիկին գրավելու համար, եւ քանի որ մինչև 18 սանտիմետր երկարության հասնող քիթը ծածկում է բերանը, ուտելու ժամանակ այն պետք է մի կողմ տանել։ Այս տեսակի արու կապիկի քիթը ուրճում ու կարմրում է, երբ վերջինս բարկանում է կամ ոգևորվում։ Մարմինը ևս տպավորիչ է, թե արուները թե էգերն ունեն ցծված փոր։ Մեծափոր երկարակիցներն ունեն բացառիկ մարսողական համակարգ։ Նրանք սնվում են տերևներով, դալաշի վերով, շաքարչ պարունակող մրգերով, իսկ կերակուրը մարսում երկար ժամերի ընթացքում։ ԵՒս մեկ հետաքրքիր փաստ. նրանք լավ լողորդներ են, քանի որ ոտնաթաթերը մասամբ պատված են լողաթաղանթով։ Երկարակիտները մենասեր չեն, մենակ չեն թե ուտելիս, թե հանգստանալիս։ Ավակարուները վերահսկում են մինչև 8 էգից բաղկացած հարեմն ու նրանց ձեռքերին։ Հոտում ծնված արուները մեծանալուց հետո վտարվում են հարեմից։ Զվարճալի ու արտասովոր երկարակիտները ցավոք ոչնչացման վտանգի տակ են։ Հյուսիսային ցուրտ ծովերում է ապրում աշխարի ամենաարտասովոր կենդանատեսակներից մեկը՝ կենտեղ ջուրը, նարվալը։ Նրանք ունեն մոտ 6 մետր երկարության մարմին եւ 2-ից 3 մետր երկարության հասնող սնամեջ եղջյուր։ Կենտեղ ջուրի կիսալուսնաձև քթանցքը ճակատի վրա է գտնվում, որով էլ օդ է շնչում։ Վերին ծնոտի վրա, աջ եւ ձախ կողմերում նրանք ունեն մեկական սեղանատամներ։ Ներքևի ծնոտին ատամներ չկան։ Ամենացուրտ եղանակներին օվկիանոսային կենտեղ ջուրները հեռանում են դեպի հարավ։ Շարժվում են փոքր խմբերով, որպեսզի երկարաձիգ եղջյուրներով միմյանց չվնասեն։ Ի դեպ, եղջյուրը հատուկ է հատկապես արուներին եւ հազվագյուտ էգերին։ Կենդանական աշխարհի արտասովոր ներկայացուցիչներից է քարանման ձուկը կամ ձուկ քարը։ Նրանց անհնար է տարբերել սովորական քարերից, եթե չշարժվի։ Նրա խայթոցը մասնագետների պնդմամբ պատճառում է մարդկությանը հայտնի ամենաուժեղ ցավը։ Ապա ցավին հետևում են ցնցումը, կաթվածն ու հյուսվածքների մահը։ Օգնության ուշացման դեպքում տուժածին փրկելը գրեթե անհնար է։ Կաղաղ եւ հնդկական օվկիանոսներում տարածված ամենաթունավոր այս ծիկնատեսակի տոքսինները գտնվում են նրա մեջքի վրա, նախատեսված են պաշտպանվելու համար։ Քարանման ձկները դարանակալելու վարպետ են, արտաքին տեսքի եւ դարանակալելու շնորհիվ նա երբեք սոված չի մնում։ Արագ կուլ է տալիս անցնող ձկներին կամ իր թույնից կաթվածահար եղած զոհերին։ Փափկամաս, մարդամոտ ու փոքրինչ չերաճճի, անգորյան ճակարներ։ Նրանց պահում են հիմնականում փափուկ ու երկար մորթու համար, որից պատրաստված իրերը բավականին թանկարժեք են։ Եթե արդեն որոշեցիք ունենալ անգորյան ճակար, ապա տեղեկացնենք, որ նրանց պետք է հաճախ գրկել, սանրել ու շոյել։ Ավելին, եթե նրանց պարբերաբար չսանրեք, ապա փափկամազիկները կարող են սատկել։ Նրանք փորձում են ինքնուրույն մաքրել ու մշակել իրենց մորթին, ինչի արդյունքում կուլ են տալիս իրենց մորթուց ու սատկում։ Ընտանի ճակարի այս տեսակը ի սկզբանե բազմացել են Թուրքիայում, անվանելով մայրաքաղաքի անունով Անգորա։ Այժմ կան դրանց մի քանի տեսակներ՝ ֆրանսիական, չինական, անգլիական եւ այլն։ Խաղաղասեր փափլիկները տնային պայմաններում ապրում են 5-ից 7 տարի։ Ոչ, սա ամենևին էլ ջրային բույս չէ։ Սա միջին ջերմաստիճանի եւ ոչ խոր ջրերում ապրող ծիկնատեսակ է։ Անունն էլ տերևավոր ծովային վիշապ։ Թեև ինչ խոսք վիշապի համար, շատ փոքր է ու անվնաս։ Նա նման ելուսներով է ստեղծված, որպեսզի կարողանա թաքնվել ավելի մեծ գիշատիչներից։ Տեղնականաչափուն գույնի պատճառով նրան հաճախ են շփոթում ջրի մուրների հետ։ Ատամներ չունեն, ուտում են մամուր կամ շատ փոքր ծիկնատեսակներ, ասենք ծովաձիուկներ։
Եկը միանգամից 250 ձու է դնում Արուի պոչի հատվածում, այդուհետ արդեն Արուն ինքն է պատասխանատու դրանց համար։ Ինը շաբաթ ձվերը պահպանելուց հետո տերևավոր ծովային վիշապը թափահարում է պոչը, որ ձագերը ծոմբեն։ Նորածին վիշապիկներից ցավոք 5% է միայն կարողանում գոյատևել։ Տերևավոր վիշապի կյանքը վտանգված է բնական և մարդածին տարբեր պատճառներով, ուստի Ավստրալիան սահմանել է նրանց պաշտպանող օրենք։ Ահա այսպիսի զարմանահրաշ կենդանի արարածներ։ Ես հիմա շատ երջանիկ եմ, որ մոդայից դուրս են եկել անգորայի սվիտերները։ Թե չէ փափկամազները 6-8 տարի չէին ապրի։ Դե ինչ, մարդ լինենք թե կենդանի, գովազդը մեզ չի խանգարի։ Ինչպես արդեն նշեցինք, ամեն տարի նոյեմբերի 30-ին նշվում է տնային կենդանիների համաշխարհային օրը։ Տոնը սահմանվել է 1931 թվականին բնության պաշտպանության շարժման կողմնակիցների միջազգային համաժողովում, Իտալիայի Ֆլորենցիա քաղաքում։ Արևմտյան Եվրոպայի շատ երկրներում տնային կենդանիները համարվում են տան անդամ, ունեն բոլորի հետ հավասար իրավունքներ։ Օրվա նշանաբանը Անտուան դե Սենտ-Էգզյուպերի փոքրիկ իշխանը ստեղծագործությունից է։ Մենք պատասխանատու ենք նրանց համար, ում ընտելացրել ենք։ Թե ինչ տեղ են գրավում չորկոտանի բարեկամները մեր կյանքում, կպարզենք տեսարանի օգնությամբ, որից հետո ունենալու ենք հյուր նույն թեմայով։ Ուղղ խոզուկ է, բայց ինքը արդեն դառնա խոզուկ։ Այ խոզուկ չի, խոզ է, դա չող։ Չող։ Ինքը դա հավանդի է։ Այնինչ կա պարոն Արտյոմի կենդանիների խանութում, շուկայի իրական պատկերն է։ Անասնաբույժն իհարկե կուզենար, որ մեր չորքոտանի ընկերներն այստեղ ավելի շատ ու ավելի բազմազան լինեին, բայց ինչպես ինքն է ասում, անգամ ամենափոքր հոտը պատճառ է դառնում, որ մենք հայերս հրաժարվենք տնային կենդանի պահելու հաճույքից։ Էկոլոգիական դաստիարակության սկիզբը սա է, որ մարդիկ իմանան ինչ բան է կենդանին, որ ինքը խաղալիք չի, դա կենսական անհրաժեշտություն է, կենդանի պահես, կենդանների մոտ լինես, դե մեր մոտ, հայրիս մոտ շատ է պակասում։ Վայրի բնությունից անասնաբույժ Արտյոմի խանութ, հետո արդեն ձեր ընտանիք, որտեղ հայտնվելով էլ տնային կենդանիները 180 աստիճանով փոխում են օրվառիթն ու օրվագույները։ Ձեզ, մի հատ հնա հորանջի, ապրի ձեզ, դե փրշտա, ապրես, ապրես, ապրես։ Որեմ մանեն, այս փոքրիկս, աչկերը բացել է բարուրի մեջ ու տեսել է Զևսի դեմքը, այս դեմքը, այս հենց երեխուս վրա ձայնս բարձրացնում են, ու պահա, լինում է։ Զևսը պաշտպանում է իրան, ինքը ասես գալի կանգնում է դիմացես ու ասում է ինչ անում ես ինձ արա, երեխուն բան չանես։ Մի հատ մանեին պաչիկարա, մանեին, պաչիկա, լավ, լավ, հերիքա։ Զևսը մեզ դիմավորեց ուրախ ու ջերմ ողջուններով, կոտրելով ամերիկյան պիտբուլ ցեղատեսակի հետ կապված բոլոր կարճատիպերն ու սարսափեցնող պատմությունները։ Նրանք իրականում բարի են, հոգատար ու անչափ մարդամոտ։ Իրանք ունեն շատ կայուն հոգեբանություն, լինելով ասպետ, հզոր շներ, այսպես ասած պրոֆեսիոնալ սպորտսմեններ են, գլադիատորներ են, իրանք նախատեսված են ի սկզբանե այդ ցեղատեսակը կռվելու համար։ Այլ կերպ ասած, իրանք նաև ասպետներ են, իրանք վախ չունեն, իսկ եթե վախ չունի թե մարդկանց, թե կենդանիների մոտ, նույն բնությունն է, դա նշանակում է իսպառ բացակայություն ագրեսիայի, քանզի վախն է ծնում ագրեսիան։ Շան ձակ լինի, երեխա լինի, բալիկ լինի, երբեք ես նույնիսկ եթե ինքս էլ փորձեմ ասեմ գնա, վերցրու եւ այլն, ինքը կարող է շուրգա ինձ վրա հաչա բողոքելով, ես ինչ պատահես քեզ հալ։ Այն, որ Զևսը հայտնվել է բազմոցին, բացառություն է մեր այցի հետ կապված։ 11-ամյա շունը լավ գիտի, թե ոժն է իր տեղն ու դերը այս ընտանիքում, ու դա բնավ չի իջեցնում Զևսի ինքնագնահատականը։ Զևս, մի հատ գնա հեռախոսը բեր ընդեից, հենա, բարձացի բեր, հեռախոսը։ Բարձացի, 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 դուր, ապրի տղես, ապրի։
Zevsa voci mi arumov, mes nehuțum citalis. Inca patrasta imhet, ișcan ies canume, minhet can cani. Iete ies caroghe ercujam ușațnem ira durs hanele, inca hangistim hanuma. Inca bațarțac nehuțum citalis. Iran în tamene cișta estare cu marten, mi ancam petca geracrel, iercu ancam hanel durs. Dar șatla arita vor pisi terne durs ca macuroti, et arumov arohcea pahumes. Իսկ Բաքում Զևսն իսկական հեղինակություն է։ Նրա հարևան ընկերը կարճ ժամանակ անց միացավ մեր զբոսանքին, ու շները միասին սկսեցին վայելել կարճատև ազատությունը։ Ի նշան ուրախության էլ մեր ծանոթության պահից առաջին անգամ Զևսը սկսեց հաչել։ Սա մեր առօրյանն է։ Ամեն օր մենք դուրս ենք գալիս ու վայելում ենք, այսպես ասած, շունը մեզ ա վայելում, մենք իրան, որպեսզի շունը ինքն էլ զարգանա, կարողանա միացնել իր ինքնապաշտպանության բնասները, որպեսզի շունն էլ մտածի, իրան անընդհատ կապի վրա պահելը սխալ է, այդ շունը չի կարող այդ դեպքում դառնա ադեկվատ։ Տնային կենդանիները լրացնում ու կրճատում են այն հեռավորությունը, որ կա ժամանակակից մարդու և բնության միջև, իսկ ամենօրյա խնամքը նրանք փոխադարձում են շատ ավելի արժեքավոր բաներով՝ հավատարմությամբ, սիրով ու հոգատար ներկայությամբ։ Նելի Մովսիսյան, Արթուր Մկրտչյան, Առավոտը Շանթում։ Կենդանիների զարմանալի ունակությունների և մարդու հետ վաղեմի ընկերության մասին մենք այսօր կզրուցենք մեր հյուրի հետ, ում շտապեմ ներկասնել Հայաստանի կինոլոգիական միության փոխնախագահ Գայանե Գաբրիելյանն է մեր հյուրը, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Գիտեք Գայանե, ես հենց մի անգամից ուզում եմ նշել իմ դաժան մանկությունը, հա, երբ որ ես անընդհատ ուզում եի շուն պահել, ինձ տանն ասում են, դե տանը կա էլի մի հատ հերիքա։ Ինչի են միշտ այդպես ասում ծնողները։ Պահել թե չպահել և ինչ են այդքան խուսափում ծնողները։ Ձեր դեպքը մեկն է, որ բաթի այն բանից, որ դուք ձեր վաղեմի երազանքը չիրականացրիք, նաև ձեր մեջ մնաց հոգեբանական մեծ խոցելիություն, որ ձեզ անդհատ փորձում էին նաև ներածնել։ Երկրորդ դեպքն էլ այն է, որ մայրերը հիմնականում մայրերը, որտեղ հիմնականում հայրիկները կողմնակից են լինում, որտեղ իրենք չեն տունը հավաքում, մաքրության և կերակրման պատասխանատուներ իրենք չեն, դրա համար իրենք իբրև երրորդ կամ չորրորդ երեխա, իհարկե ուզում են կենդանի պահել, հիմնականում մայրիկներն են ընդդիմանում այդ ցանկությանը, բայց իհարկե եթե ծայրահեղ պատճառներ չկան, որոնք ալերգիկ ֆոն են կամ առողջական խնդիրներ են, իհարկե մայրերը պետք է մի փոքր վերանային այդ կարծիքը, որտեղ դա իրոք մնում է ամբողջ կյանքի երեխայի, որ հոգեբանական խնդիր, գիտեք, մի բան կասեմ, եթե դու հիմա քշում ես անգամ Bentley, բայց մանկությունում չես ունեցել հեծանիվ, միևնույն է, դու մանկությունում չես ունեցել հեծանիվ, այսինքն անգամ եթե դուք մեծահասակ եք և կարող եք ձեզ արդեն իբրև դուք եք տանտերը ունենալ կենդանի, միևնույն է, դուք մանկությունում չեք ունեցել կենդանի։ Եթե ձի պահեք, միևնույն է, շուն չեք պահել փոքր։ Այն, որ հոգեբանական շատ լավ կողմեր ունի կենդանի պահելը և նույն երեխաներին սովորեցնում են ընկերություն, չէ, ուշադրություն, ինչ-որ մեկին խնամել և պատասխանություն, սակայն ունի նաև վատ կողմեր, որովհետև շատերն ասում են կենդանին մազ է թողնում, վնասակար է, երեխա է, կարող է հատակից վերցնել, կուլ տալ և այլն և այլն, առողջական մեծ խնդիրների կարող է հանգեցնել կենդանու հետ շփումը։ Կարող է արդյոք թե ոչ, թե դա ուղղակի մարդկանց… Եվս երկու մասի բաժանենք, առաջինը, մաքուր կենդանին, որը խնամված է ոչ միայն արտաքնապես, այլ նաև ներքին, այսինքն ժամանակին արված են պատվաստումները և ներքին կանոնակարգ ամբողջը պահպանված է, ճիճվաթափի, լվաթափի և ներքին պրոֆիլակտիկ աշխատանքների տարված են և բժիշկ ունի, որը որ հետևում այդ կենդանուն, նման սպառնալիք չկա։ Երկրորդ կողմը հարց, երբ որ մենք երեխաներին մեր տանում ենք այգի կամ երբ որ տանում ենք խաղահրապարակ, իրենք ամեն ինչ տեսնում են, դնում են իրենց բերանը։ Այսինքն սա անխուսափելի բան է, որ երեխան աշխարհը ճանաչում է։ Սկզբում ամեն ինչ, այսինքն եթե ձեր կենդանին մաքուր է, դա նույնն է ինչ բաժակը մաքուր է, նա վերցրեց եւ դրեց։ Բայց ուզեք ճուզեք կենդանին մազ է, չէ՞ թողում։ Իհարկե մարդնել։ Լավն է, բայց կենդանին մի փոքր ավելի շատ ու երբեմն վտանգավոր։ Գարնան ժամանակ կանայք ավելի շատ, ինչի եմ ես անընդհատ զսպնդում այս բանով, որովհետև մաքուր կենդանու մազը նույնն է ինչ մարդու մազը, այսինքն կներեք այն ճանապարհով, որով որ գալիս է, բնական ճանապարհով էլ գնում է, որևէ հետևանք չթողնելով։ Բայց մարդ, երբ դուրս է գալիս դուրս մանգալու, չի հպվում, հա, գլխով գետնին, այսինքն կենդանին ուզենք չուզենք, ինքը պարկում է խոտի մեջ, ցեխի մեջ, ու հետո դա բերում է տուն։ Այո։ Իսկ դրանից երեխային վնաս չի կամ կենդանու մաքրման եղանակը սանրելն է։
Այսինքն խնամել նշանակում է նաև սանրել։ Մինչև տումբերելը պիտի սանրես նոր։ Ամեն օր կենթանուն, հատկապես երկարամաս կենթանին, հետո եկեք բաժանենք շներ, կատուներ։ Շան ցեղատեսակներ կան, որոնք ինտենսիվ մազաթափություն են ունենում, և միշտ այդ պարագայում, երբ մարդը որոշում է կենթանի պահել, եթե դեռ չունի, մենք իրեն միշտ հարցնում ենք, դուք ունեք երեխա, չունեք երեխա, ինչ տարիքում է այդ երեխան, որտև կան հատկապես շան ցեղատեսակներ, որոնք մարդու նման են իրենց մազերը, և իրենց մոտ հավաքվում է մազային ծածկույթ, որը որ չի թափվում, սանրով է դուրս գալ, ինչպես մարդու մոտ, չէ, մահանում է։ Օրինակ դրանք պուդիլներն են, օրինակ դրանք գամփրներն են, օրինակ դրանք շպիցերն են, պամերանյան գերմանական ցեղատեսակ է։ Իսկ հակառակը դրան կարելի է ասել, օրինակ դուք ասացիք դալմատին, հա, դալմատինը եւ հիմնականում որսորդական շները ունենում են կոշտ եւ շատ սուր մազեր, նրանք շատ դժվար է անգամ հանել անգամ ձեր տան խալուց կամ որովհետեւ եթե մազերի արանքում ոչիններ են լինում, մազերի արանքում ոչինները արդեն վտանգ է թե ձեզ համար, թե կենթանու համար։ Դա ինչի՞ց է ներեգություն, դա որ մենք կենթանուն լավ չենք խնամել, թե դա սովորական երևույթ է կենթանիների մոտ։ Ոչ, դա միայն նրանից է, որ դուք իրեն լավ չեք խնամել, հատկապես մենք գիտենք, որ էպիդեմիկ ժամանակաշրջանը գարուն եւ աշունն է, դրա համար հատկապես այդ ժամանակային կենթանիները, որոնք որ ունեն իրենց սպասարկող բժիշկը, միշտ զանգարում են եւ զգուշացում են, որ անհրաժեշտ է կենթանուն բերել եւ լուերի դեմ պայքարի եւ ճճուների, որտեւ եթե կենթանին ունի արտաքին պարազիտ, անպայման նա ունի ներքին, իսկ դա ավելի բարդ խնդիր է դառնում եւ թե ձեզ համար եւ երեխայի համար։ Այստեղ մենք չպետք է բաժանենք երեխա թե մեծահասակ, որտեւ այդ պարագայում ձեր իմունիտետը կարծես թե նույնն է, իհարկե երեխան ավելի վտանգված է, որտեւ նա գիտակից չէ։ Չէ, գիտակից չէ, դու կարող եք այդ կոնտակտը մինիմալացնել, իսկ երեխան չէ, իրեն համար կոնտակտը շատ կարևոր է հատկապես այդ տարիքում։ Սակայն եւս մեկ անգամ նշեմ, որ թե կատուների, թե եւ թե շների դեպքում, եթե մարդ որոշել է, որ նա պետք է պահի կենթանի կամ արդեն պահում է եւ իրեն մոտ ընտանեկան փոփոխություններ կան երեխաների տեսքով, անպայման անհրաժեշտ է մինչ այդ խորհրդակցել բժիշկների հետ, ամբողջությամբ ստուգել կենթանու վիճակը եւ որպեսզի բժիշկը ձեզ զգուշացնի, ինչից պետք է խուսափել։ Բժիշկը մեզ ասի, կենթանին ագրեսիվ է տրամադրված, թե չէ, որովհետեւ կատուները, ինչպես գիտենք, միշտ ագրեսիվ են լինում, անկախ նրանից, նրանք հանգիստ են, թե չէ։ Եթե համեմատ են կատուների, շների ազդեցություն են մեզ վրա կարող թողնել կատուները եւ շները։ Ես ասեմ այսպես, սա միֆ է, որ կատուները ավելի ագրեսիվ են, գուցե ձեր դառը փորձն է, եւ որտեղ ես կարող եմ ձեզ բերել ի հակառակ ավելին շատ փորձեր, որտեղ մենք ունենք ավելին քան 2000 կատվասեր, ովքեր պահում են ակումբում, կա գրանցված 2000, ինքս էլ եւս կատուների ավելի մեծ սիրար եմ քան շների։ Բայց շուն եք պահում։ Շուն էլ, կատուն էլ, եւ շուն եւ կատու, եւ դες իսկ շուն ու կատու այդ պատճառով։ Իրանք ընկերներ են։ Իրենք ընկերներ են։ Գիտեք, այստեղ տարբեր մոտեցումներ կան։ Եթե դուք փոքրուց եք իրար հետ պայել այդ կենթանիները, նրանք եղբայրներ են։ Եթե կատուն էր մեծը շանը բերեցին, նա դաստիրակող մայր է, նա կարող է հաճախ անգամ հարվածներ հասնել, բայց ոչ նրանց ազդեցությունը մեր վրա։ Նրանց ազդեցությունը մեր վրա, կատուների կամ շների, ես ձեր հարցին փորձեմ պատասխանել, երբևէ լավ ընտանիքում, համերաշխ ընտանիքում կենթանին ագրեսիվ չի կարող լինել, անգամ բնազդով ամենահամերաշխ ընտանիքներ շատ քիչ կան, նույնիսկ ամենահամերաշխ ընտանիքներում միշտ լինում են փոքրիկ կենցաղային վեճեր, դրանից ագրեսիա չի գնում տնային կենթանիները։ Այդ դեպքում անգամ եթե դուք ցիտիկ պահեք, նա վտանգավոր է ձեզ համար։ Դրա համար չենք պահում։ Գիտեք, երբեմն դեպքեր են լինում, շատ հեռուստատեսային ինչ-որ ալիքներով ցույց են տալիս, որ երկար տարիներ պահած քոյս կենթանին, ում դու նվիրված ես եղել նայել քեզ, շատ անակնկալ ագրեսիա է ցույց տալիս եւ հարցակում տիրոջ վրա։ Այդ դա ինչից է, ինչպես կարող ես կանխալ գուշակել, կա այդպիսի բան։ Ես փորձեմ դիվանագիտորեն պատասխանել, քանի որ այսօր հանդիսանում եմ ի պաշտպան կենթանիների, սակայն չի կարելի օբյեկտիվությունից մնալ, ամեն դեպքում կենթանին մնում է կենթանի։ Գիտեք, իհարկե ես կարող եմ ասել, նույն մարդու հետ կարող ես 10 տարի ապրել, մեկ էլ մեկ օր, ինչ որ ազդեցության տակ այդ մարդը կարծես փոխվի, շատ ենք չէ՞ լսել, կարծես 90 աստիճան, 180 աստիճան մարդը փոխվել է, եւ այստեղ իհարկե կա այսպիսի մի բան, սովետական միությունն ասում էին կնուտոմ ու պրյանիկամ, այսինքն մենք չպետք է մոռանանք, որ կենթանի է տանը, եւ սյուսիպուսի անելը շատ լավ է, բայց
դաստիարակությունը պարտադիր է անգամ ամենափոքր ցեղատեսակի համար։ Այսինքն դուք փոքրուց իրեն պետք է ասեք, սա քո տեղն է, սա չի կարել, ինքեն պետք է լսի եւ իմանա տանտերն ով է։ Այդ դեպքում բացառված է անգամ 18 տարվա ընթացքում որևէ մեկ օր, որ ձեր կենթանին ձեր նկատմամբ ագրեսիա ցուցաբերի, եթե դա առողջական խնդիր չէ։ Իսկ առողջական խնդիր, ինչպես դուք հարցրիք, ես ձեզ պատասխանեմ, այո, բժիշկը կարող է գնահատել շան ագրեսիան եւ բժիշկը կարող է կանխել այն։ Շնորհակալություն, այս պահին մեր եթերում Կարճատև Գովաստ, որից հետո կշարունակենք զրույցը։ Ընդմիջում է, ի՞նչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Եվ ես մեկ անգամ հիշեցնեմ, որ մեր հյուրն է Հայաստանի կինոլոգիական միության փոխնախագահ Գայանե Գաբրիելյանը, կենդանապաշտպան։ Այսօր կենդանների իրավաբան մեզ հետ։ Այո, զրուցում ենք կենդանիներից, այլ հետաքրքիր է, խոսեցինք ագրեսիայի մասին, իսկ հիշաչարության մասին։ Նշեցիք, որ ավելի շատ դուք պետք է սկզբում դաստիարակեք եւ ոչ թե հնազանդվեք շանը, նույն կատվին, որովհետեւ կենդանին կարող է իրենը պահանջել, ասում եթե դու չսաստես, դու դառնում ես կատարող։ Պարտադիր, հատկապես եթե Եվս մեկ բան, եթե դուք որոշել եք կենթանի պահել եւ տանը երեխաներ ունեք, ցանկալի է, որ դուք այդ կենթանների ընտրության դեպքում առաջնորդվեք եք որց եք պահելով։ Հիմնականում հայեր ասում են որց ենք ուզում, դե տղայապաշտության մեխանիզմն է գործում։ Չբազմանան, հետո չգիտեն ինչ անեն։ Գիտեք, բնության մեջ կենթանիները, հատուկ կենթանիներ կան, որոնք որ հեմոֆրոդիտ են, առանց երկրորդի կարողանում են բազմանալ։ Շունիկների դեպքում դա այդպես չէ, եւ ապարտադիր պետք է երկրորդ շունիկը լինի, հատկապես շունիկը։ Հա, ոչ թե փիսիկը կամ որևէ այլ կենթանի, որպեսզի նրանք բազմանան, եւ դա միայն ձեր իշխանության տակ է։ Միայն դուք եք որոշում, ուզում եք դուք ծերունդ ունենալ։ Բայց չկա պահ, երբ գալիս է եւ տարին երկու անգամ եկերի մոտ լինում է այդ ժամանակա զույգավորման, գարնանաշտան, ինչպես ամբողջ բնության զարթոնքի եւ ժամանակ, սակայն դա եւս մեկ անգամ դուք եք որոշում։ Առողջական խնդիրներ իրենք դրանից չեն ունենում, հատկապես հիմա բավականին շատ է զարգացել ամբողջ այդ ոլորտը եւ կան անգամ դեղամիջոցներ, որոնք որ կարող են հանգստացնել հորմոնալ վիճակը կենթանիների, կամ կա նաեւ վիրահատություն, հիմնականում հիմա արտասահմանում ընդունված է, եթե տերերը ասում են, որ իրենք չեն պատրաստում զբաղվել հատկապես շնաբուծությամբ, հիմնականում սիրիլիզացնում են կենթանիներին, թե որցերին, թե եկերին, եւ այդ խնդիրը իսպառ վերանում է։ Գլոբալ հարց, որը հետաքրքրում է բոլորին, որովհետեւ առաջին պայմանը ինչի տանը կենթանի չենք պահում, որովհետեւ տանից հոտ է գալիս։ Ուզեք, չուզեք, ամենամաքուր բնակարանում նույնիսկ հոտ է գալիս, եթե կա կենթանի։ Ասում են, զգում ես, որ տանը կա կենթանի։ Միևնույն է, կա, ինչ որ սպეციფიკա կա կենթանուց։ Ամեն դեպքում յուրաքանչյուր մարդ ինքն է որոշում, իր տանը կպահի կենթանի թե ոչ։ Մենք ունենում ենք դեպքեր, երբ մարդ գալիս է ասում է, որ մեկ սենյականոց բնակարան ունի եւ ուզում է պահել մաստիվ։ Եվ ունենք դեպքեր, եւ մարդ ունի մեծ առանձնատուն եւ մեծ հնարավորություններ Բաքում, եւ իր գալիս է առնում է մալտեզյան բալոնկա, դա շատ փոքր ցեղ, ես պահում եմ դրսում։ Սա գիտեք, յուրաքանչյուր մարդու որոշելու բանը եւ ով ինչի է պատրաստ։ Դուք տանը ունեք, չէ՞, կենթանի։ Այո, ես տանից հոտ գալիս եմ կենթանի։ Ինձ համար չի գալիս, որտեղ ես ամբողջ կյանք պահել եմ։ Իսկ ինչ եք անում։ Մաքուր ենք պահում թե կենթանուն,
եւ թե տունը, բայց մի բան էլ ձեզ ասեմ, կան հատկապես ցեղատեսակներ, որոնք շատ մակրասերեն իծն է։ Կատուների դեպքում ես ձեզ կարող եմ վստահաբար ասել, որ նվանվան չկա, եթե էկ է կատուն, որովհետեւ որձը ունի իր սպეციფიկ հոտը, դա կապված չէ իր մակրության հետ, դա կապված է տարածք նշելու հետ։ Իմիջալուց շների մոտել։ 9 ամսը ես ինչի ասացի, մենք միշտ հարցում ենք. Էկ, որձ, տուն, առանձնատուն, աղջիկ, տղա, երեխա, որ տարիքում, որտեղ այդ ամենը շատ կարևոր է որոշում կայացնելու համար, թե դուք ու՞մ եք վերցնելու եւ ձեր ընտանիքի անդամ դարձնելու, որ ձեզ ոչ միայն ֆիզիկական վտանգ չսպառնա, այլ նաեւ հոգեբանական, որտեղ այո, կան շատ մակրասեր, կան այդ շատ կամ տղամարդիկ, բայց մերն է հոտեկան։ Չափից դուրս մակրասեր, որոնք իրենց համար անձնական վիրավորանք կրնի, եթե իրենց ասեն, որ ձեր տանից հոտ է գալի, եւ նրանք կարող են ամբողջ կյանքում այդ ստրեսի մեջ մնալ։ Դրա համար պետք է շատ կշռադատված այդ որոշումը կայացնել։ Կատուների մոտ, հատկապես էկերի մոտ, բացառվում է, որ հոտ լինի։ Կատուն աշխարհի ամենամակրասեր կենդանին է։ Նա միշտ մակրվում է, սանրվում, նա միշտ ինքն իրեն մակրում է։ Որձերի դեպքում ինչքան էլ նա մակրասեր լինի, այո, 9 ամսեկանից հետո երբ սկսում է իր այդ գորմոնալ եւ փոփոխությունները օրգանիզմին, նա սկսելու է անպայման իր տարածքը նշել եւ նշելու է ձեզ, ձեր ճամպրուկը, ձեր տան բոլոր անկյունները, նույնը որձ շներին է վերաբերում։ Դրա համար իհարկե, բայց փոքր ցեղատեսակներ մոտ դա այդպես չէ, փոքր ցեղատեսակների մոտ մի քիչ ավելի ամեն ինչ հանգիստ է ընթանում, քան մեծ ցեղատեսակների մոտ։ Եվ դրա համար իհարկե, եթե դուք տուն եք ուզում բերեք, կենթանու ցանկալի է, որ դա լինի էկ, հատկապես որ էկը, ինչպես ասի, տանն է ավելի կապված, ավելի մակրասեր է եւ ավելի ուշադիր է, եւ ագրեսիա էկի կողմից բացառվում է ընտանիքի անդամների նկատմամբ, հատկապես որտեղ նա մայրական ինստինկտներով է առաջացած։ Ձուկիկի դեպքում դուք պետք է շատ ժամանակ ունենաք եւ շատ համբերություն, որտեղ ձուկը ավելի շատ խնամք է պահանջում, քան կատուն։ Ես ունեցել եմ։ Եվ դուք պետք է միշտ հետևեք ջրի ջերմաստիճանի, մակրության աստիճանի, ինչ ցեղատեսակ, ինչ ցեղատեսակի հետ կարող եք պայել, դա նաև գիտելիքների մեծ պաշար է պահանջում, որ խոտաբույսը կարելի է, որ խոտաբույսը այս, դա բավականին նուրբ եւ երկար եւ համբերատար մարդկանց համար է։ Ինձ թվում է դրանք բուդդիստներն են հիմնականում, որոնք կարող են մեծ ակվարիումների մասն է խոսքը, չի վերաբերում ինչ-որ փոքրիկ մի ակվարիում, որտեղ մի ոսկե ձկնիկ է լողում։ Հետաքե, բայց երբ մենք խոսում ենք շներից, կատուներից, մենք շոյում ենք, նրանց հետ խաղում ենք, այդ աստիճանակում ենք եւ դա տալիս է ինչ-որ օգուտ, բայց երբ մարդիկ ապամեն թութակ, ձուկ, կենթաներ, որոնք այդքան էլ չէ, դու իրանց հետ օրը չես արդեն ձուկը հանել եմ, շոյել եմ, սապլա ձեր Սուրեն ջան, շատ նուրբ շոյեցի, մոռացա դեր, այն լավ փորձերից չէ, ինչպես հասկանում եմ հոգով, բայց ամեն դեպքում ի՞նչն է պատճառը, որ մարդը երբեմն ձուկը տում է ունենալ առաջին թութակ, հիմնական պատճառը այն է, որ մարդիկ տարբեր են։ Գիտեք, մարդ կա օծրել է սիրում եւ մի ամբողջ ուղղվածություն կա նման կենթայինների սիրահարների, հա, այդ բոլոր սողունների, բոլոր ինչ որ մեզ համար դա շոկի հասնող ինչ որ մի բան է, բայց իրենց համար դա մեծագույն հոբի, որը կարող է անգամ դառնալ մասնագիտություն եւ այլն։ Ձկնիկների դեպքում իհարկե սա տեսողական եւ հոգեբանական հարցն է։ Իրոք շոյում է աչքը։ Եվ դա իրոք այդպես է։ Մենք բոլորս էլ, երբ որ մտնում ենք եւ խնամված մեծ ակվարիում ենք տեսնում, այնտեղ գեղեցիկ գույներով, հրաշալի ինչ-որ մի ֆլորայով եւ ֆաունայով, հա, մենք իհարկե մեր աչքը զարնում է եւ ցիտիկները։ Ցիտիկներն էլ ունեն իրենց հետաքրքրությունը։ Ի վերջո նայեք, հատկապես խոսացող ժակոներ կամ կան շատ գեղեցիկ գույներով ցիտիկներ, որոնց բայց չեք համարում դա մի փոքր դաժանություն վերցնել ցիտիկին պայել վանդակին մեջ։ Մի թրջունը հա ինքը ազատության սիմվոլն է։ Ու վերցում ես, պահում ես վանդակին մեջ, դա հոգեբանական ավելի շատ տրավմա է։ Եթե իմ սուբյեկտիվ կարծիքը հարցնեք, ոչ թե իբրև ես հիմա հանդես կամ մարդկանց անունից, իհարկե վանդակում կենթանին տարբերվում է այն կենթանուց, որը վանդակում չէ, բայց այստեղ էլ սիրահարները կարող են ասել, իսկ ձեր արդյոք ձեր տունը վանդակ չէ շան համար։ Հա, շան համար։
այսինքն ստեղ միշտ կա ինչ-որ, բայց դուշանը կարող է ստանալ դուրս, մանտալիտետը շունը կապվում է մարդու, բաց ես թողում, ինք իրեն համար ման է գայս հատկապես վարժեցված, այն շատ դեպքեր են եղել, դուրս են եկել ու չեն միացած, տիտիկ չի Սուրեն ջան, ուրեմն լավ չես վարժել, ամեն դեպքում ես կարծում եմ, որ պետք է բոլոր մարդիկ կարողանան մեկը մյուսի նկատմամբ ավելի տոլերանտ եւ հանգիստ վերաբերեն եւ կտրուկ արտահայտություններ, գիտեք, մենք բոլորս նույն հասարակության անդամ ենք, հաճախ լինում է սեղանի շուրջ, ես չգիտեմ, դուք պահում ես տիտիկ կամ դուք պահում եք շունիկ, ես պահում եմ փիսիկ ու մեկը կամ մեկը ընդհանրապես ոչ մի բան չի պահում եւ կարող է հանդես գալ կտրուկ արտահայտություններ, վայրի կենթաներ, վագրեր, մենք էլ կարող ենք ասել, նա պատուհաս է, կամ ես զզվում եմ այն տներից, որտեղ, այսինքն հիմա մեզ բոլորը դիտում են, հա, ինչ պահենք, շուն, կատու, փիսիկ, դինոզավր, հասկանանք մենք ինչ ենք սիրում, հասկանանք մենք ինչի ենք պատրաստ եւ հասկանանք ընտանիքի անդամները ինչի են պատրաստ, եթե կան տատիկներ եւ պապիկներ տանը, հաճախ սա լինում է շայերի բախում, գիտեք, տատիկները եւ պապիկները մի փոքր ավելի քմահաճույքներ ունեն, բայց կա նաեւ հակառակը, տատիկները, պապիկները թույլ են տալի, մաման, պապան դեմ են, բայց երբեմն երիտասարդներն էլ մոդայի համար են ինչ որտեղ պահում, ցուցադրելու ես ունեմ շունիկ եւ հատկապես հագուստներ են հագցնում եւ այլ, արդյոք դա վնասակար չէ փոքր ցեղատեսակների համար, հագուստը պետք է հատկապես ձմռան ժամանակաշրջանում այն շները, որոնք որ չունեն հաստ մազային ծածկույթ, չխոա խոա, հա, տոյտերիեր, փոքր ցեղատեսակներն եւ նրանք կարճամազն, իրենց համար հագուստը անհրաժեշտ է, սակայն ես հանգիստ եմ վերաբերում այդ ձեր ասած բոլոր միտումներին, որովհետեւ դուք չեք կարող ասել, կարող է նրա համար դա իրոք շատ կարևոր է, որ իշունը իր հետ, իրեն հետ, յուրաքանչյուր կենթանի, տնային կենթանի, ինդիվիդուալը, եթե դու հենց այդպեսին ես քեզ, այսինքն քեզ պիտի նմանեցնես, հա, բոլոր կենթանիները նմանվում են իրենց տերերին, դե ինչ էլ հեռուստայտողներ, ես հիշեցնեմ, որ մեր հյուրներ Հայաստանի կինոլոգիական միության փոխնախագահ Գայանե Գաբրելյանը, կենթանասեր մարդ, որը փորձեց իր խորհուրդներով օգնել մեզ բոլորիս, իսկ պահել թե չպահել իհարկե որոշում ենք մենք, շնորհակալ ենք ձեր զրույցի համար, եթե շարունակում է օրվա դեղատոմսը իր ժողովրդական խորհուրդներով. Մենք շարունակում ենք փնտրել ու գտնել այն ամենը, ինչը միայն առողջ չարար է ու բնական, այս անգամ առանձնացրել ենք ֆեյխուան, երբ է այն անհրաժեշտ ուտել եւ ինչու, պարզենք Մարիամ Վահանյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչու է պետք ուտել ֆեյխուա։ Իհարկե, որովհետեւ ունի վիտամինների շատ մեծ քանակում։ Ասում են, թե վիտամինով էլ է շատ հարուստ։ Եվ ոչ մի։ Ավելի շատ քան անգամ լիմոնը։ B1 խմբի, B2 դրեց, կալիում, կալցիում, միկրոէլեմենտներ եւ կարելի ասել, շատերը հենց այսպես ֆեյխուա ուտում են, մտածելով, երբ գնում տանում են տուն, ինքը կերևը հաստ է իհարկե, բայց իրենք ուտում են միջուկը, միջուկը հյութալի է։ Բայց երևով կարելի է մեծ ուտել։ Բայց այո, շատ են չգիտեն, որ կերևի մեջ ավելի շատ վիտամինների հզոր պաշար է, քան հենց միջուկի մեջ։ Դրա համար շատ հաճախ, եթե ուտում են, եթե մենք գնում ենք ֆեյխուա, ապա իհարկե տանելով տուն այսպես անհնարին է ուտել, պետք է դնել մի 3-4 օր, մինչև 8 օր տանը տնային պայմաններում եւ նորմալ ջերմաստիճանում, ոչ թե սառատեղ, որպեսզի այն հասունանա, որովհետև ինչքան հասունանում է, վիտամինների հզոր քանակը շատ ավելի է շատանում, իսկ եթե չհասունացած է, ուրեմն ավելի։ Հիմա սա չհասունացած է։ Այո, դեռևս չհասունացած, որովհետև ներկրում են Վրաստանից, եւ եթե հասունացած լինի, նա չի կարող դիմանալ, օգտակար է եւ աղեստամոքսային տրակտին, եւ օգտակար է լյարդին, մեղապարկին, վիտամին C-ի շնորհիվ կարգավորում է էլաստիկությունը, արյան անոթների եւ բացի այդ, օրգանիզմից հեռացնում է ավելորդ ջուրը, կարգավորում սրտի աշխատանքը եւ բացի այդ, եթե չենք ջերմամշակման ենթարկում, այսինքն աղում ենք եւ միանգամից 1-2-ի հարաբերությամբ մենք
շաքարավազ ենք ավելացնում ու այդպես պահում սառնարանում, ապա մենք ունենում ենք բավականին մեծ քանակությամբ յոդի պաշար։ Բացի այդ, որ հզոր յոդի պաշար է, նրա մեջ կա նաև կալիում, մեր սրտի համար անբաժանելի և անհրաժեշտ։ Եվ միաժամանակ ուզում եմ ասել, եթե այս բաղադրությունը մենք օգտագործում ենք, այն կարգավորում է։ Իհարկե պետք է զերծ ունենան այն մարդիկ, որոնք ունեն շաքարային դիաբետ, այդ դեպքում շաքարային դիաբետիկների համար կամ ով որ չի սիրում շաքար օգտագործել, խիստ վտանգավոր է, իրենք կարող են դա մեղրի հետ խառնել և դնել սառնարանում, մեկը երկուսի հարաբերությամբ։ Իսկ չունի հակացումներ, միայն օգտակար է։ Հակացումը այն է, եթե ուղղակի մարդը կարող է, օրգանիզմը չընդունի այս ֆերպանի ընդունումը, ինչու, որովհետև դա կարող է շատ անհատական է, դա իհարկե լինում է հարյուրից մի հոգի, որովհետև նման բան չի կարող լինել, որովհետև այս միրգը հենց կարգավորում է մաշկի վիճակը, գույնը, նույնիսկ կարել է այս մրգով դիմակ պատրաստել, ինչպես, ուղղակի վերցնում ենք աղում ֆեյխուան և խառնում մեկը երկուսի հարաբերության մեղրի հետ, ընդ որում մեղրը ավելի քիչ և 20 դեմքին, 20 րոպե հետո թերությունները դեմքի վերացնում է և բացի այդ, օգտակար է նրանով, որ մենք հենց այսպես կտրատելուց հետո ուղղակի առանց ջերմամշակման լցնենք բաժակի մեջ և վրան լցնենք եռման ջուր, ընդ որում պետք է… Իսկ կեղևով թե առանց կեղև։ Միայն կեղևով, որովհետև աշխատում ենք ուտել կեղևով, վրան լցնում ենք եռման ջուր և մենք ունենում ենք և կոմպոտի տեսք և թեյ և կարելի ասել այն, ինչ որ մենք ունենում ենք և միաժամանակից խորհուրդ եմ տալիս յուրաքանչյուրին, քանի դեռ ժամանակն է ուտել ֆեյխուա, ինչքան հնարավոր է թարմ, ինչքան հնարավոր է սուտալի, որովհետև եթե հասունացված է, հասուն վիճակում է, ապա վիտամինների քանակությունը շատ է և բացի այդ, ինչու, որովհետև մենք յոդի պակաս շատ ավելի ունենք։ Ուրեմն ուտում ենք ֆեյխուա, խթանում մեր վահանաձև գեղձի աշխատանքը և ձերբազատում այն հիվանդություններից, որոնք առաջացնում են այդ փոքրիկ մեր օրգանը։ Շնորհակալություն, այսպիսով ձեր առողջությունը կարող եք պահպանել նաև մեր բաղադրատոմսերին հետևելով, իսկ այն, ինչն արդեն բաց եք թողել, կարող եք գտնել նաև Շանթի պաշտոնական կայքէջում։ Առողջ ապրելու համար նաև պետք է առողջ տեղեկատվացված լինել։ Տեղեկատվացների հարկե գովաստ կոմերցիոն դաթար մեր եթերում։ Բարի լույս, վերադարձանք տաղավար և ուզում ենք շտապել նշել ձեզ, քանի որ Քրիստինե Հովակիմյանի Hip-Hop Life հայկական պարիխումբը հաղթանակ է տարել Սոչիում, անցկացված IDEO European Championship and World Cup Sochi 2015 Art Games մրցաշարում։ Միջազգային մրցաշարից մրցանակներով վերադարձած խումբն այսօր մեր տաղավարում է, շտապում եմ ողջունել Քրիստինե Հովակիմյանին, բարև ձեզ Քրիստինե, շնորհավորում ենք և իհարկե ներկայացնեմ երեխաներին Անուշը, Հեսուն, Ռուբենը, Սամվելը, բարև ձեզ, մեր լավ չեմպիոններ հաղթանակով վերադարձած, շնորհավորում ենք ձեզ նույնպես։ Քրիստինե, դժվար էր մրցույթը, ովքեր էին մասնակցում, ինչ երկրներից էին։ Ասեմ, որ հրավերքը ստացանք և սկսեցինք այստեղ լուրջ պատրաստվել, մեր խումբը 38% մեկնեց, 23-ը պարողն էին, 38 օգնականներով, ծնողներով, այսպես ծնողական ստաֆը մեզ հետ էր, մեկնեցինք Սոչի մրցույթի, առաջի օրը անցնում էին հենց IDEO European Championship and World Cup-ը։ Ինչ է նշանակում IDEO European Championship World Cup-ը։ IDEO-ի դա հապավում է, դա ստացվում է International Dance Organization, որը անցնում էր հենց Ռուսաստանի Սոչիում հենց կայանալիք Art Games շրջանակներում, բայց սակայն միջազգային մրցույթը
այսպես ասած հիփ-հոփին, թոփ դենս, դիսկո եւ տեխնոին էր պատկան։ Մնացած արդեն Ռուսաստանի շրջանակներում մրցույթ էր։ Մենք երկուսին էլ մասնակցեցինք։ Եվ միջազգային մրցույթին եւ Ռուսաստանի խաղերին նույնպես մասնակցեցինք։ Առաջի օրը հենց մեզ մոտ կայանում էին միջազգային մրցույթը եւ այսպես սկզբում անհատներով, հետո դուետներով ներկայացանք եւ վերջում խումբը եզրափակեց խմբակային պարերի մրցույթներ։ Անհատներից շատ-շատ սպասումներ ունեինք եւ հուզվում էինք։ Առաջի մեր մեդալը եւ հաղթանակը վերեց հենց Հեսուն, նաեւ այստեղ Հեսուն Միքայելյանը, եւ շատ հուզիչ էր, երբ բարձրացավ պիդեստալի վրա, պատվո հարթակի վրա, եւ մեր հիմնը հնչեց, դրոշը բարձրացավ, հիմնը հնչեց, հուզվեցինք բոլորս։ Հետո ունեինք երեխաներ, որոնք որ բրոնզե մեդալներ վերցրեցին։ Մենք ունենք նաեւ միջազգայինց 5 բրոնզե, 5 ոսկի եւ 2 արծաթ։ Այսպես, եւ խումբը արդեն գավաթակիրն էր։ Հետո խմբին կանչեցին եւ խմբի ժամանակ նույնպես օրներքը միացրեցին, մեր երկրի կրկնակի հուզմունք վերապրեցինք բոլորս, ծնողները հուզվեցին, մի տեսակ հպարտություն զգացինք Հայաստանի մեզ համար, չգիտեմ։ Մենք ենք հիմա արդեն զգում այդ էմոցիաները, ինչ մնացու։ Այնքան շատ են էմոցիաները, ես ուզում եմ գնամ Փարիզ։ Այնտեղ մենք Հայաստան միշտ անհատներ ունենք, դա մեզ համար փաստ է, չէ՞, անհատապես մի քիչ ավելի կարծես հեշտ է մեկին, լավ, բայց երբ ամբողջ խումբն ես դու ղեկավարում ու ստանում մրցանակ, սա արդեն լուրջ է, արդյոք դժվար չէ երեխաներին այն էլ հավաքել, պետք է հավասարություն ստանաս, տարբեր տարիքի են, ամեն մեկը մի խնդիր ունի, մի հոգեբանություն եւ ստանաս մի պատկեր։ Տանինք։ Իսկապես դա բարդ գործ է, անկեղծ պետք է խոստովանեմ, ու շատ ժամանակատար ու նյարդատար, այսպես ասեմ, եւ շատ մեծ համբերություն է պահանջում, բայց այստեղ երևի մանկավարժական հմտություններն են օգնում, եւ փոխադարձ հարգանքը, ուսուցիչ աշակերտ, ծնող, երբ որ այդ ամենը կա, արդեն արդյունքի որոշ չափով հասնում ես։ Բրավո ձեզ, որ կարողացել եք հարցեր կան։ Ինչու բար, հա, ինչու հիփ-հոփ, կան ավելի հետաքրքիր բաներ, օրինակ դրսում խաղալ, գործնագործ խաղալ, գնդակ, ինչու հենց բար, ինչու հենց հիփ-հոփ։ Մի քիչ մոտ միկրոֆոնը։ Հիփ-հոփ ոչ մի այնպիսի տեսակ է բարի, որ դրանով դու չես կարում, դա ասես ասած տուն է։ Ես երբ որ պարում եմ հիփ-հոփ, բեմում դուրս եմ գալիս, ինձ զգում եմ ինչպես ջուկը, ձուկը ջրում։ Ահա։ Դրա համար ես պար ավելի շատ եմ սիրում, քան ուրիշ խաղեր։ Խնդրում եմ Անուշին դուր։ Անուշ ջան, այ հետաքրքիր է, աղջիկները սովորաբար գնում են դաշնամուրի, բալետի, այսպես, եւ հանկարծ հիփ-հոփը մի քիչ այսպես ազատ ոճ է, հա, ավելի տղայական ոճ է։ Ինչպես եղավ, որ ընտրեցիր։ Ես մինչև հիփ-հոփի հաճախել եմ շատ ուրիշ տեսակի բարերի, ուրիշ ոճերի բարերի, եւ ամենաերկարը հաճախում եմ հիփ-հոփի, ընկերքիցինայի մոտ։ Եվ չգիտեմ, ես դա հասկացար, որ հիփ-հոփն է իմը։ Ես դա տեսել եմ շատ ֆիլմերից եմ տեսել հիփ-հոփը, եւ ոգևորվել ես ֆիլմերից, այսինքն։ Ռուբեն ջան, կարելի է իմանալ, քանի տարեկան ես դու։ Ես 7 տարեկան եմ։ Որքան ժամանակ է, որ զբաղվում ես հիփ-հոփով։ Քանի տարեկանից ես գնացել։ 3։ 3 տարեկանից գնացել ես։ Դա հնարավոր է, Քրիստնե Օվեկանյան։ Ճիշտն ասած, մենք ընդունում ենք 5 տարեկանից։ 3-ից 5 տարեկանը համարվում է baby class, այդտեղ ավելի շատ խաղեր են անցնում, այդտեղ ավելի ռիթմիկայի դասեր, բայց մեզ մոտ հենց մեր խմբում հիմնովին 5 տարեկանից ենք ընդունում, որ պրոֆեսիոնալ արդեն լուրջ հիմքեր ենք սովորացնում եւ փորձում ենք ավելի լուրջ ասպարեզտանել երեխաներին։ Իսկ ամբի ամենալուրջ տղան։ Սամվել ջան։ Դու քան տարեկան ես։ Ես 12 տարեկան եմ, հաճախում եմ 4 տարի հիփ-հոփի։ Ես սկզբից ճիշտ է ուզում էի բրեյք դանս ոճը, ճիշտ է, բայց դե մի ամիս երբ որ ընդունվեցի ինկեր Քրիստիկի մոտ, ես մի ամիս գնացի ու ինձ դուր եկավ այդ ոճը, որոշեցի զբաղվեմ այդ ոճով եւ հիմա Ինչի դուր եկավ։ Հա։ Ինչն է խթանի ճորը դուր եկավ։ Հետաքրքիր ոճը ոչ։ Շեղ է բրեյք դանսից։ Հա, հետաքրքիր ոճ է, ինքը ազատ է ավելի քեզ զգում հիփ-հոփի մեջ։ 12 տարեկան ես, արդյոք դպրոցի դասերին չի խանգարում այս ազատ ոճը։ Ոչ, չի խանգարում ընդհանրապես։ Կարողանում ես լավ գնահատականներ նայել տուն բերել։ Այո։ Ծնողները չեն դժգոմ, ասում եմ, պարը փող։ Ոչ, չի դժգոմ։ Չնայած հետո էլ ինչ դժգոհ։ Հետաքրքիր, ի՞նչ տարբերություն հեռուստատողի համար այդ հիփ-հոփի եւ բրեյք դանսի միջեւ, որտեղ մեզ համար երկուսն էլ ազատ ոճի
Պարեն, ես ասեմ, քանի որ հիփ-հոփը օբշի կուլտուրա է, այդպես ասած, այսպես ընդհանուր կուլտուրա է Ամերիկայի։ Ռուսերն ավելի ջան, ու չնի տանցի, այդպես է։ Street dance կամ փողոցային պարեր, մեզ մոտ այդպես է, նա փողոցային պարերի մի ոչն է, մի ուղղությունն է հիփ-հոփ պարերը հենց։ Բրեյքդանսը առանձին ուղղություն է, որը բաժանում է երկու ուղղությունների։ Կա վերևի բրեյքդանս, ներքևի բրեյքդանս։ Ներքևում արդեն ավելի ակրոբատիկ շարժումներ, ավելի տրյուկավոր, իսկ վերևում արդեն ավելի պարային, որը նույնպես բաժանված է ուղղությունների՝ էլեկտրիկ բուգի, փոփինգ, լոքինգ, ոթպես։ Կարելի է բրեյքդանսը ավելի վտանգավոր է։ Բրեյքդանսը ավելի էքստրեմալ է, ավելի նույնպես շատ հետաքրքիր է, նույնպես շատ եմ սիրում ու Հայաստանում շատ լավ է առաջ է գնում եւ զարգանում է, որտեղ ունենք այդպիսի խմբեր։ Ես հիշում եմ բրեյքդանսի 90-ականներին, չէ՞, ավելի տենց նորաձև։ 90-ականներին կարելի ասել ծնունդ առավ այստեղ Հայաստանում, բայց այժմ ավելի առաջ է գնում։ Այո, հիփ-հոփը մի քիչ ավելի ուշ, պարային էր, ավելի ուշ է դպես եկավ մեզ մոտ Հայաստան։ Երբ մարդիկ գնում են, ասենք, բալետի, ասում են, բալետը շատ օգտակար է ամբողջ օրգանիզմի համար, ճիշտ շնչառություն է, չես հիվանդանում եւ այլն եւ այլն։ Արդյոք հիփ-հոփ պարը իր ազատ ոճով ինչ որ մի բան օգտակար տալիս է մարդուն։ Նույնպես սպորտաձև կարող եմ ասել, եւ սպորտաձև, եւ պարաձև, քանի որ նույնպես ծանրաբեռն ծանրաբեռնվածությունը շատ-շատ է երեխաներ, նույնիսկ այլ ասել թեթև ատլետների ծանրաբեռնվածությանը կհամեմատեմ։ Իսկ չի վնասում երեխային։ Եվ արդյոք կազմվածքը կարևոր է, կարող է չախմարթը։ Կարող է մի թեթև գեր լինել եւ շատ պլաստիկ լինել ֆարել ու համով նայվել, բայց եթե ավելի լուրջ պրոֆեսիոնալ նայենք, մի թեթև այդ քաշը կխանգարի իրեն ավելի լավ տեղեր զբաղացնելու եւ ավելի լավ ելույթ ունենալու համար, որտեվ զգացվում է արդեն, որ ավելի ծանր է շնչում, ավելի ծանր է շարժվում, քան մեկը, որ ավելի ճկուն կողքը հայտնվի։ Վերադառնանք մրցույթին, ովքեր էին ձեզ համար այսպես շատ լուրջ մրցակիցներ։ Իհարկե Ռուսաստանը ամենից շատներ եւ շատ լավն է։ Իսկ շատը որակ էր, թե ուղղակի դա քանակ էր միայն։ Եվ քանակ էր իրենց կողմից, եւ որակ էր։ Ես այդպես ասեմ, իրենք գիտեն Ռուսաստանը ինչ պետություն է, եւ քանակ եւ որակ կար։ Ճիշտ է, շատ հետաքրքիր էր ամեն ինչ անցնում։ Մեզ համար ավելի հետաքրքիր էր միջազգայինը, քան Ռուսաստանը, անկեղծ պետք է խոստովանեմ, քանի որ 5 տարբեր երկրների մրցավարներ էին գնահատում դատում, եւ շատ ոգևորիչ էր, գլխավոր մրցավարը Իտալիայից էր, մոտիկացավ եւ ասաց, ձեր երեխաները շատ լավն են, շատ լավ հիփ-հոփի դպրոցը, կարծում եմ դա գավաթների գավաթներ անձամբ ինձ համար, երբ հենց գլխավոր մրցավարն է քեզ մոտենում եւ Հայաստանի համար այդպիսի խոսք է ասում։ Այսինքն մենք ապագա ունենք։ Երեխաներ, այ որ երկիրն է ձեզ համար ավելի շատ այսպես մրցակից հանդիսանում, հա՞։ Ընդհանրապես այդ մրցույթը ձեզ ինչ որ բան է տվել, բացի նրանից, որ գնացինք Սոչին տեսանք։ Չէ, մրցույթը ընդհանրապես դե հասցրեցինք տեսնենք Սոչին։ Նոր բաներ բացահայտեցինք մրցույթի ժամանակ, շարժումներ, այնտեղ ավելի ակտիվ երեխաներ էին եւ մի տեսակ հետաքրքիր ավելի անցավ, քան ստեղ մեր երկրում։ Այ ինչի՞։ Ինչի՞ ավելի հետաքրքիր։ Ինչ է, մեզ մոտ նոր բաներ չկան մրցույթների ժամանակ։ Մեզ մոտ նոր բաներ կան, բայց այնտեղ Ռուսաստանում ավելի շատ են հիփ-հոփով զբաղվում եւ այնտեղ ավելի կարևորվում է այդ։ Հաղթելուց հետո ինչպես էին ձեզ նայում կողքի թիմից։ Հաղթողներն են։ Անարժանին, բայց ստացա թե այսպես կանում բարի Ռուսաստան։ Այո, մոտեցան, շնորհավորեցին։ Նույնիսկ իրենց խմբակային համարը մոտեցան եւ խնդրեցին, որ գալա կոնցերտի համար շատ լավ համարեր եւ ուզեցին, որ ներկայանանք։ Ներկայացել եք։ Ճիշտն ասած, ոչ, չեղավ գալա կոնցերտը, որովհետեւ մրցութային ծրագիր այնքան խիտեր էլ չհասցրեցին այդ ժամին։ Օ, բայց առաջարկ եք։ Բայց առաջարկ այո եղավ։ Այ երբ վերադառնում ես գավաթով եւ այն էլ կատարյալ եւ խմբակային եւ անհատներ, կա նպատակ ավել գնալու, թե այսպես կարծես կանգնում ես եւ ասում ես։ Պլան կան որտեղա։ Ոչ, մենք այժմ նպատակ ենք դրել միջազգային։ Մենք ուզում ենք ավելի աշխարհ, աշխարհի առաջնություն, ավելի Եվրոպա եւ գուցե ինչի՞ չէ Միացյալ Նահանգներ, որտեղ որ ամենաուժեղ հիփ-հոփի մրցույթն է անցնում, Hip-Hop International-ը։ Դից այդպես երազանք ասեմ, դեռ երազանք ունենք այդ մրցույթին մասնակցելու իար։ Բացի այն, որ հրավեր են տալիս այդ ամենը, նաև մեծ ծախսերի հետ է կապված, հենց եթե ուզում եք միջազգայինել գնալ, այդքան մեծ խմբով ունեք գոնե հովանավորներ, թե այդ ամենը ձեզ։ Ոչ, ցավոք չունենք հովանավորներ, հովանավորները ծնողներն են, այո, ամենի ծնող իր երեխային հովանավորեց, ինչի համար իրենց շատ շնորհակալ եմ, որովհետև կարող էին ասել, չէ, պետք չի, չենք ուզում, բայց իրենք միացան, միահամուր որոշեցին, արագ կազմակերպեցին եւ իսկապես ես շնորհակալ եմ, որ այդպիսի ծնողական թիմ ունեմ։ Մանկական հուզմունքը երեխաների վախը չէ խանգարում ձեզ։ Չեք վախենում երեխեք, հես ու դու որպես հաղթող պատասխան։ Այնտեղ վախենալու բան չկա։ Լուրջ։
Դու ուղղակի պետք է քեզ թույլ թողես ու հիշես քո դասերը, քո ուսուցիչը ինչ էր ասում դասերի ընթացքում ու իր ասածով շարժվես առաջ։ Իսկ դու կորյորդ, չե՞ք վախենում։ Ոչ։ Բացարձակ։ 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 Խիզախ սերունդ է։ Խիզախ սերունդ է։ Որպես 7-ամյա այս մեծերի մեջ, չէի վախենում։ Չէ, չէի վախենում։ Բա որ ընկնեիր։ Չինքնի։ Իսկ մեծանաս ինչ ես դառնալու։ Բիզնեսմեն։ Օ՜։ Շատ լավ է։ Հիփ-հոփի պետքեն բիզնեսմեններ։ Նա կհովանավոր ամբողջ խումբով Եվրոպա։ Այսինքն ապակա հովանավորը նստած է այստեղ, ինչի մասին է խոսքը։ Եվ մի բան է, որպեսզի պահել խումբ պետք է ինչ-որտեղ խիստ լինել։ Դուք խիստ ուսուցիչ եք, թե կարողանում եք հոգեբանորեն գտնել երկիրը։ Ճիշտ ասած, ես ինձ համարում եմ խիստ, սակայն երեխաները ասում են ոչ, բայց ես շատ պահանջկոտ եմ։ Ես երբ տալիս եմ, շատ եմ ուզում, որ 100%-ով տեսնեմ այդ ներդրումը իրենց կողմից եւ այսպես ասած պատուղը տեսնեմ աշխատանքից։ Միշտ չէ, որ ստացվում է, անկեղծ ասեմ, սակայն ես ինձ համարում եմ պահանջկոտ ուսուցիչ։ Շատ լավ, պահանջկոտ ուսուցիչ։ Դե ինձ եւս մեկ անգամ ձեզ շնորհավորում ենք, հիշեցնենք, որ Քրիստինե Հովակիմյանը Hip-Hop Life հայկական բարի խումբը նրա հաղթանակած է եկել եւ հաղթանակ է տարի սոչի մածկացված IDO European Championship World Cup Sochi 2015։ Սոչի 2015-ը։ Երեխաներ Անուշ, Հեսու, Ռուբեն, Սամվել, ձեզ մաղթում ենք հաջողություն, թող որ դառնաք կյանքում թե բիզնեսմեն, բժիշկ, թե պարող, ամեն դեպքում լինեք լավ մարդ, ձեր ազգին պիտանի զավակներ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, այո, կոմերցիոն դաթարն է մեզ մոտ։ Գովաստը։ Ռեկորդները շարունակվում են Ավստրալիայում եղևնու լույսերի նոր համաշխարհային ռեկորդ է սահմանվել։ Երկրի մայրաքաղաք Կամբերիայի բնակիչ Դեվիդ Ռիչարդսը 21 մետրանոց արհեստական եղևնու վրա 518,838 լույսիկներ է շարել, իսկ գագաթին տեղադրել 1.5 մետրանոց աստղ։ Ավստրալիացուն այդ ուրախ գործում օգնել են ճարտարապետներ, ինժեներներ, դիզայներներ ու կամավորներ։ Մենք տեսնում ենք մեր էկրաններին։ Այո։ Իդեպ ամանորյա գեղեցկուհուն նման տեսք հաղորդելով ավստրալիացին գերազանցել է 5 տարի առաջ իր իսկ սահմանած ռեկորդի ցուցանիշները, բայց երբ որ դու ինքդ ռեկորդ ես սահմանել, չես ինքդ քեզ ունես։ Դե մարդ միշտ ձգտում է ավելին, դա բնականաբար 374,000 լույսերով եղել այն ժամանակ, հիմա արդեն գերազանցել է։ Այո, իսկ 2013 թվականին Ռիչարդների ընտանիքը համաշխարհային եւս մեկ ռեկորդ է սահմանել նոր տարվա նախաշեմին իրենց տունը անհավանական քանակությամբ էլեկտրական լապտերներով, իսկ բակը 502,162 լույսերով պատելու համար։ Ինձ թվում է Ռիչարդների ընտանիքը լույսի վրա է գալիս։ Շատ հարուստ։ Աշխարի գրեթե բոլոր ազգերի մոտ ամանորին ամենասիրած ամանորն ամենասիրած տոնն է, թեպետ կան նաեւ այնպիսիք, որոնք մեղմ ասած տարօրինակ են ու անհասկանալի։ Անալի հենց դրանց է անդրադարձել մեր հաջորդ տեսանյութը անհեթեթ տոների մասին։ Ասում են տոնի տրամադրություն լինի, տոներու բան միշտ էլ կգտնվի, ամենաանսպասելիներն ու ամենատարօրինակները, ամենահետաքրքիրներն ու ամենա Մայիսի 25 Սրբիչի օր։ Այդ օրը ամբողջ օրը տոնի մասնակիցները սրբիչ են իրենց ձեռքում պահում, եւ այդպիսով հիշում գրող Դուգլաս Ադամսին։ Սրբիչը առաջին անգամ մեծ պատվի արժանացավ Ադամսի ավտոստոպով ողջ գալակտիկայում ստեղծագործության մեջ, իսկ հենց տոնը ծնվեց Բրիտանիայում 2001 թվականին Դուգլասի մահից անմիջապես հետո։ Երեխաներ, խմեք կաթ եւ եղեք առողջ։ Երեխաների պաշտպանության օրը նաեւ կաթի համաշխարհային օրն է։ Հունիսի 1 առաջին անգամ տոնը նշվեց 2001 թվականին ՄԱԿ-ի կողմից։ 2008-ին տոնը նշում էր արդեն 40 երկիր, այսօր կրկնակի շատ։ Քամին ոչ միայն զովացնող միջոց, այլև տոնի գլխավոր հերոս։ Հուլիսի 15, Քամու օր։ Բռնեք քամին, եթե կարող եք, տոնի կարգախոսը մեկն է։ Քամին նաև էներգիայի այլընտրանքային աղբյուր է։ 2007 թվականին այն տոնվեց առաջին անգամ ու միայն Եվրոպայում, իսկ 2009 թվականից դարձավ համաշխարհային, բարձրացավ կարգավիճակը, մեծացավ աշխարհագրությունը։ Մեզ մոտ թեպետ քամին շատ է, բայց ոչ տոնում ենք, ոչ էլ դրանից էներգիա ստանում։ ԱՄՆ սեպտեմբերի 19-ը ծովահենների միջազգային օր։ Այսօրը տոն է նաև այն երկրներում, որտեղ ոչ ծով կա, ոչ էլ ծովահեն։
Ծովահենների տոնին հաջորդում է չղջիկների օրը, ավելի ճիշտ՝ գիշերը, սեպտեմբերի 20, միջազգային գիշեր չղջիկների համար։ Իդեպ չղջիկները հանդիպում են ամենուրեք եւ նրանք հակառակ տարածված կարծիքի անվտանգ են։ Անվտանգությունը պահպանելու համար կարևոր է նաև ձեռքերը լվանալ։ Հոկտեմբերի 15 ամենամաքուր տոներից մեկը, որը կոչ է անում լվանալ ձեռքերը, մաքրությունը սկսվում է հենց ձեռքերից։ I am your toilet. So how do you do? Մեր օրացույցը չի անտեսել նաև զուգարանները։ Զուգարանի համաշխարհային օր նոյեմբերի 19-ը։ 8 տոնը զավեշտալի է թվում, բայց նպատակը բավական լուրջ է։ Երկրագնդի վրա յուրաքանչյուր 3-րդ մարդ ունի տարական զուգարան։ Սանիտարական վիճակի եւ ջրամատակարարման բացակայությունը տարեկան 260 միլիարդ դոլարի տնտեսական կորուստ են բերում։ Օրական շուրջ 2000 երեխաներ մահանում են տարբեր վարակներից, որը կարելի է կանխարգելել սանիտարական մեթոդներով։ Իսկ թե այս լուրջ պատճառաբանությունը ցամ բու մի քիչ զավեշտալի տոնը ինչպես են տոնում աշխարում առանց մեկնաբանության։ Այս անգամ էլ այսքանը, բայց սա դեռ ամենը չէ, մի քիչ էլ թողնենք հաջորդ անգամների համար։ Նոյեմբերի 19-ն էր տոնը։ Անհեթեթել կա, անհեթեթել, բայց ամեն դեպքում տոն է, պետք է նշվի։ Նշենք, որ հաջորդ տարի նշենք այդ օրը նոյեմբերի 19-ը։ Գերմանական համբուրգը համաշխարհային ռեկորդակիր է կամուրջների առատությամբ։ Դրանց թիվն այդ քաղաքում հասնում է 2300-ի։ Դա ավելին է, քան Վենետիկի, Ամստերդամի եւ Լոնդոնի կամուրջները։ Իսպաներենում եւ պորտուգալերենում Ռիո նշանակում է գետ։ Այդ է պատճառը, որ Լատինական Ամերիկայի այն քաղաքների անվանումը որոնք կառուցված են գետերի վրա, սկսվում են Ռիոյով։ Ա, իսկ Ժաներո ինչ է դեպքում Ռիո դե Ժաներո։ Ժան։ Իմանալ սրան։ Սակայն նման անվանումով քաղաքների թվում ամենախոշորը Ռիո դե Ժաներոն այդպես է կոչվել։ Պատահաբար 1502 թվականի հունվարի 1-ին այնտեղ հայտնված պորտուգալացի ծովագնացները ջրանցքը գետի հետ են շփոթել եւ քաղաքը կոչել են Ռիո դե Ժաներո, ինչը թարգմանաբար նշանակում է հունվարյան գետ, փաստան Ժաներո։ Այո, իսկ թե որոնք են ամենազարմանալիները ժամանակակից նորակառույցների թվում, կիմանանք մոլորակի շուրջը Էջի օգնությամբ։ Գնացինք։ Ինքնատիպ, գեղեցիկ, նորավոյ ու շքեղ շրջակայություն ամենատպավորիչ նորակառույցների հետքերով։